чувствую локоть, я ищу глаза, чувствую взгляд, где выше голов находится зад. Красным восходом розовый закат, скованные одной цепью, связанные одной целью, скованные одной цепью, связанные одной. Здесь суставы вялы, а пространство огромное. Здесь составы, чтобы сделать колонны. Одни слова для кухонь, другие для улиц. Здесь брошенный орудий ради бройлерных куриц. И я держу равнение, даже целуясь на скованных одной цепью, связанных одной целью, скованных одной цепью, связанных одной целью. Բարև ձեզ։ Այս երկով եմ սկսում նավոտելուս պապելուս, որտև թավիշը օրգանական պորտալարերով կապված է բրիտանա-թուրքական ծրագրերի տարածաշրջանում ու սենց մեկ նպատակ, մեկ շղթա, գործողությունների մեկ հոտ տրամաբանություն և բոլոր ճանապարհները տանում են դեպի Rome, London is the capital of the great Rome. Rome զադեքի մայրը քաղաքը гарантировано. Здесь можно играть про себя на трубе, но как не играй, все играешь отбой. И если есть те, кто приходит к тебе, найдутся и те, кто придет за тобой. Так что скованный Բարև ձեզ, հատուկ բարև մեր սրտի բռնապետի որ կոմպլեքսներից սատկումը սաղկյան կեցանիվ չունեցած աբիժնիկ ապրած եթին բարի երեկո, անասուն, կեզ վատ բարեր ասողներին իպր տուգանելու ես, հայվան Էրդողան ես կտրել, վաու Կեզ էլ են մուսլման եղբայրների ջամբարներում տրենինգ արևոզոր էտ անասունին, հա 37 թվի ավերած է քաղաքը, վիրերան նայի Այս երկը կոմասին է Одной целью Обижник, иди, обижник ես դու одной цепью связанные, одной целью скованные, одной цепью связанные, одной целью скованные. Սկովնի է одной цепью թավիշիկները Այսպես ինչ-որ շատ ինքնահաստատված են իրանց զգում այս աշխարհքում, մարդկանց կյանքում և որոշել են մեզ բոլորիս, ես չեմ ուզում ասեմ ես ասել էի, իսկականից ասել էի, բայց սրանց աշխատելու ձևը պրիվետ, շատ բարևներ ձեզ, մերսի ձեր ողջույնների համար, շատ հաճելի ողջույնների համար, որոնց համար ես գժվում եմ, շատ բարի է, ձեր ողջույնները Այս ամի րոպե диалогу Лавров в связи с ситуацией вокруг Навального дал подробное разъяснение госсекретарю США Блинкену о необходимости уважать законы и судебную систему России. Лавров поговорил с госсекретарем Блинкеном, выразил готовность к конструктивному диалогу по широкому спектру сообщил России. Окей. Merci beaucoup. Բարև ձեզ. Okay. Շատ բարևներ ձեզ. Իրենց կոնցեպտը, այսպես մի տեսակ համակենտրոնացման ճամբարի են մեզ վերածում. Իրապես հանրային կարծիքը, իրապես հայոց ազգային շահ, տեսլականները որևէ կերպ չարտացոլելով
Իրենք շարունակում են իրականացնել 100%-անոց նատոյական ծրագրերը Brexit-ից հետո շատ ավելի ակտիվ բրիտանական դերակատարմամբ միջամտությունների առումով եւ այլևս նաեւ Բայդենի ընտրություններից հետո նոր տանդեմի ստեղծմամբ Վաշինգտոնի եւ Բրյուսելի գործողությունների միջև ընդ որում տանդեմ Привет, Հայկ ջան, դու հերիք այդ մաստուրմաների նկարները դնես, Հայիթի, մենք ստեղ էլ բաստուրմա ունենք, գիտես, Համել մերսի այդ լավ գործի համար, որ դու անում ես, արցախցի երեխեքի համար, ընտանիքների համար, արցախցի երեխեք ու ընտանիքներ ջան, շատ բարևներ ձեզ, շատ մեծ ողջույններ բոլոր հայերին, որոնք միշտ այսպես հետևում, մենք հայերով ենք ստեղ հավաքում, մեր մոտ գործակալներ չկան, բայց դա մենք հայ ենք, քրիստոնյա ենք, բարև գլազոկից նայող գործակալ թուրքերին, աբիժնիկներին, որովհետև ձեր սիրտը էրվում է, որովհետև դուք երբեք չեք կարա Այ այդպես մեր հայկական օջախից լինեք, Հայաստանը մեր օջախն է, մենք ենք այդ հայկական ընտանիքը, դուք թուրքեր եք, ու դուք ամբողջովին շարունակում եք այն գործունեությունը, որը կոչվում է հայրենիքի վաճառք, այնպես որ ես տեսնում եմ, որ ստատուսներ եք գրում եք, ասում եք, ես ինչի որպես դեսպան նշանակվելը նշանակում է, ոյ իրենք փախնում են, ես ինչը փախնում է, ոչ Իրենք շարունակում են նույն քաղաքականությունը, ընդ որում դեմոկրատները չեն տալու որևէ առավելություն հայկական կողմին, որևէ ասպեկտով, մենք միայն կարող ենք մաքսիմումը այսպես բարի կամք դրսևորել, մաղթելով, որ Ռուսաստանի Դաշնությունը, Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները այսպես կպահպանեն ԵԱՀԿ եռահամանախագահողների համակարգը, որովհետև Նիկոլը մնում է իշխանության Որպեսի այդ հանգույցը ամբողջովին կտրի, դա այն հանգույցներից մեկն է, որտեղ Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանի Դաշնությունը դեռևս կարողանում են ինչ-որ մի հարթակի վրա ընդհանուր հայտարարի գալ եւ ամեն կերպ փորձում են արդեն արևմուտքը Բրիտանիայի դերակատարմամբ, այնտեղ առանց Գերմանիայի մասնակցության Ամբողջապես ցանկանում են իրականացնել Անդրկովկասի նատոյացում այնպես, որպեսզի այնտեղ գեոքաղաքական հարցերի հանգուցալուծմամբ զբաղվելիս լինի Թուրքիան։ Եվ այդ մասին էին հուշում Բեղլու անասնուհու խոսքերը երեք, որը 3 առաջի օրը ինքը երբ որ այդ թուրքատ ազիկների հետ, երբ որ ինքը հանդիպելիս է եղել, խոսալուց է եղել, իրենք բոլորը խոսում են Երազային Հայաստան, սակայն հիմա մնացել եմ Նիկոլաստանի մեջ։ Okay։ Չէ, իրենք, տեսեք, վախի եւ մյուս բաների խնդիր չկա։ Անգլիական փափուկ ուժ դիվանագիտության մեջ նշանակում է, որ իրենք, կոպիտ ասած, իրենց էշը առաջ են քշելու։ Իրենք իսկապես ձեռնամուխ են եղել Իրանի ամբողջական как минимум դեակտիվացմանը տարածաշրջանում, как մաքսիմում իրենց վերացմանը եւ բնականաբար Ռուսաստանի Դաշնության ապակայունացմանը ներսում նշանակվել է արդեն, բայց Կարեն ջան, որ այդպես գրում եք, որ Չեխիայի ՄՀ դեսպանը նշանակվել, խնդրում եմ այսպես մերկապանոց հայտարարություններ չգրեք, եթե նշանակվել է, գրեք, որ նշանակվել է, եթե չէ, Բայդենի թիմի գալուց ի վեր, երբ որ ստեղծվեց արդեն Վաշինգտոնյան Բրյուսելյան տանդեմը, ես նաև ներկայացրել էի, որ դեմոկրատների ոճը դա ներքին անհանգստություններ, ներքին քաոսներ ստեղծելն է, հատկապես մենք կտեսնենք դրա գնումա Չեխիաներից հարամի։ Okay։ Ես դեռ չգիտեմ այդպիսի նորություն, եկեք չշեղվենք, ես փորձում եմ լուրջ բան բացատրել, բնականաբար Այկոյի մասին պետք չի լուրջ բաների մասին խոսալուց մեջբերումներ կատարել, եթե կարելի է, չի նշանակվել, բայց այդ տանդեմը երբ որ ստեղծվում է, նշանակում է իրենք սկսում են այդ ճանապարհով գործել։ Այսինքն դա շատ նման է թե վրացական օրագրին, հետ հեղափոխական, ճակերտավոր հեղափոխական եւ հետ ուկրաինական։ Շատ տարածված էր, առասարակ օրինակ Բրյուսելում նշանակված այդ Սաակաշվիլի նախագահ դառնալուց հետո Բրյուսելում նշանակված, իսկ Բրյուսելը կարևոր քաղաքական նշանակումներից մեկն է Վրաստանի դեսպանը, մի 27 տարեկան ինչ-որ աղջիկ էր, լրիվ մակունցոտ, դեմքի արտահայտությունը եւ այլն իր կարիերայի մեծագույն կրեշենդոն եղել էր պետդեպում ամերիկյան ինչ որ տրեյնինգի մասնակցել է 6 ամիս եւ ինչպես ասում են
փաստորեն ինքը այդ 6 ամսում դարձել էր դիվանագիտության մի մեծ ռահվիրա եւ կարողանում էր ինչ-ինչ խնդիրներ լուծել, այդպես էլ չգիտեմ 3-4 այդպիսի քննարկումների մասնակցելիս նա ընդհանրապես բարձրացնում էր Ռուսաստանի կողմից վրացական գինիների հանդեպ տարիֆային եւ այլ արգելքների խնդիրը, որպեսզի ներկայացներ բանը ռուսական կողմի որպես ագրեսոր եւ այլն։ Նման օրակարգով առաջին շարժում Էստոնիան, մյուսները, այսինքն ՆԱՏՕ-ի ծրագիրը Ռուսաստանի Դաշնությունը կազմաքանդելու ուղղությամբ շարունակվում է։ Ֆրեդի Բորիսնամիկանի ստորի ողապում պարակալո։ Ֆրեդին գունավոր ինչ-որ երազներ է տեսնում, քնի մեջ ինչ խոսում, չվախենակ ձեն մեն լսեք։ Մեկ խրսնում է, մեկ մեզ գոռում է քնի մեջ բան, ինչ-որ տենց ինքը տենց որսորդական շունա բան, քնի մեջ գնում բան, ոչխարը բռնում ինչ-որ տենց բաներ, ոչխար չէ, ուրիշ բաներ, նապաստակ, տենց։ Ուրեմն այս նույն ձևով իրենք շարունակում են կազմաքանդում, այսինքն իրենց, ես անընդհատ նշել եմ ոչ ԱՄՆ-ի, ոչ Բրիտանիայի, ոչ առավել ևս Թուրքիայի օրակարգում չկա ուժեղ իրապես ժողովրդավար եւ իրապես իրավահավասար Հայաստանի տեսլական չկա այդպիսին հիմնական նշաձողն է Ռուսաստանի Դաշնության շուրջ ինչ որ կա ինչ որ կոչվում է մերձավոր արտասահման այսպես կոչված Ближнее зарубежье այդտեղ այդ քաոսային օղակների բազմացումն է այսինքն եթե նպատակը քաոսն է այնպես որպեսի վարձկանների հոծ բազմություններ կարողանան ներթափանցեն Ռուսաստանի Դաշնություն, կարողանան սկսեն այսպես կոչված 5 Ղարաբաղներ, դրա համար հարկավոր է, որ Անդրկովկասում էլ Կենտրոնական Ասիայում էլ գոյություն ունենա 90-ականների ոճի քաոս։ Եվ նման զուգահեռ գործընթաց իրականանալիս լինի նաև, որ խնդրեմ լայվի ժամանակ կարեք մեսեջներ չուղարկեք, միայն բացառությամբ այն դեպքերի, եթե ես խոսում եմ, ու Իսրայելը իսկականից խփել է Իրանի սահմանում ինչ-որ մի օբյեկտի։ Մնացած բաները օրվա մնացած ժամանակ, իմ համար շատ դժվար է։ Այսինքն ես դրել եմ թեմաները, հարց ու պատասխան չեմ անում, sorry։ Ես այդ ֆորմատից չունեմ, երբ որ լայվ եմ անում։ Ուրեմն, please հիմա ինձ այս բաները մի ուղարկեք, հետո ուղարկեք կամ սրանից առաջ, երեկոյան ժամունտից առաջ Հունաստանի ժամանակով։ Մերսի։ Ուրեմն Եվ Էրդողանի անձին էլ սա չի վերաբերում, ինչպիսին էլ որ լինի, տեսեք Թուրքիայում շարունակվում են ուսանողական ցույցերը Կոստանդինուպոլիսում, շարունակվում են բախումները, շարունակվում է Դավութօղլուի օրակարգի առաջխաղացումը թե արևմտյան մամլոմիջոցներում, ամերիկյանը եւ եվրոպականը հատկապես շատ ակտիվացած է այսպես կոչված Թուրքիայի մարդու իրավունքների ոտնահարման օրակարգը, սակայն ռազմավարական առումով օրակարգում մնում է Թուրքիան ՆԱՏՕ-ի կողմից 100%-ով վերահսկելի պահպանելու խնդիրը, Ամերիկայի Միացյալ Նահանգները S-400-ների, ռուսական S-400-ների խնդիրը նորից բարձրացնում են եւ ի տարբերություն Էրդողանի, Դավութօղլուն օրինակ ներկայացնում է բավականին կառուցողական հիմնավորումներ առայն, թե ինքը ինչպես է ցանկանում S-400-ների խնդիրը լուծել, այսինքն իսկապես մրցակցություն է քաղաքական ուժերի միջև, թե ով Ամերիկայի սիրտ, այսպես ասած, կշահի հիմնա ամերիկյան օրակարգով, բարև ձեզ, ինչպես նաեւ սկսել է շատ ակտիվորեն նշվել Էրդողանը որպես Աթաթուրքի քաղաքական գծից դուրս եկած քաղաքական գործիչ եւ այլն, այսինքն ռազմավարական առումով Թուրքիայում ինչ տարերայնություններ ստեղծելու գործընթացը ոչ թե հետապնդում է քաոս ստեղծելու նպատակ, իսկ նպատակը շատ կարևոր է, այլ ՆԱՏՕ-ի կողմից կառավարելի, վերահսկելի, ավելի բարյացակամ, թե կարելի այդպես անվանել, մի ուժի իշխանության գալն է, դա ամենևին ապակայունացում չի նշանակում, համաժամանակ է այդ գործընթացի հետ Ռուսաստանի Դաշնության ներքաղաքական ապակայունացումը, գործի դնելով Ռուսաստանի Դաշնության լիբերալ էլիտային, լիբերալ չակերտավոր, որովհետև իրենք դասական լիբերալիզմի հետ որևէ խնդիր, որևէ աղերս չունեն, այլ գործում են լոնդոնյան տանդեմի հետ միասին եւ գործում են, տեսնում եք ինչպիսի մեթոդաբանությամբ, տեսնում եք Նավալնիի դատավարությունը, տեսնում եք բազում ՆԱՏՕ երկրների հատկապես դիվանագիտական ներկայացուցիչների մեքենաների շարանը, դատարանի շենքի առջև, ուր որ ընթանում է դատավարությունը, ինչպես նաև տեսնում եք ամենալկտի պահված, երբ որ օտար երկրների դեսպանատների ներկայացուցիչները նույնիսկ բողոք են հայտնում, որ իբրև թե դատավարության ժամանակ իրենք չունեն թարգմանչի հնարավորություն, այսինքն իրենք այստեղ իրենց գործելավոճի մեջ, այստեղ է որ դուք տեսնում եք, սա երկակի ստանդարտ էլ չի անգամ։ Սա ուղակի պետություններ են,
որոնք սկովննի одной цепью, իրապես связаны одной целью։ Այդ Ռուսաստանը քաոսացնելն է իրենց նպատակը, ոչ թե մարդու իրավունքների, որտեղ մարդու իրավունքների ինստիտուտը, ազատությունների ինստիտուտը ինքը չի ենթադրում նման ձևով, այսինքն իրենց երկրի ներսում մի ձևով աշխատանք, ուրիշ երկրների ներսում ուրիշ ձևով աշխատանք, այսինքն պատկերացրեք այսպիսի իրավիճակ, եթե կապիտոլիումի դեպքերից հետո Ռուսաստանի Դաշնության դեսպանը Վաշինգտոնում գնա ներկա գտնվելու այդ մասնակիցներից մեկի դատավարությանը, ընդ որում նրանց դեմ մեղադրանք է ներկայացվել որպես ներքին ահաբեկիչներ։ Նրանցից մեկ տասնյակ արդեն իսկ սպանված է, 4 հոգին սպանված էին ուղղակի ոստիկանական հրազենից հենց դեպքերի ժամանակ, իսկ մնացյալը գտնվում են հերթով մահացած են գտնվում եւ ներկայացնում են իբրև թե ինքնասպանություն է եղել, ինչ որ դժբախտ պատահար է եղել, հատկապես մարդիկ, որոնք ինչ-ինչ առնչություն ունեն Նենսի Պելոսի առևանգված համակարգչի հետ։ Հիմա պատկերացրեք այդ այսպես կոչված ահաբեկիչներին, որոնց FBI ղեկավարը ասել էր, որ իրենք բռնելու են նրանց սպառնում է 15-ից 25 տարվա ազատազրկում 15-ից 25 տարվա ազատազրկում եւ ներկայացվելու է որպես ներքին ահաբեկչական, այսինքն պետությունը քանդելու, պետության անվտանգությանը սպառնալիք ներկայացնելու ուրեմն հոդված։ Պատկերացրեք Ռուսաստանի Դաշնության դեսպանը գնա նստի մի այդպիսի դատավարության եւ ինչ-ինչ պատճառներով իր հետ տարած նախ ինքը չիմանա անգլերեն եւ երկրորդը իր հետ տարած չլինի իր իսկ թարգմանչի։ Այն ամբողջապես, ասենք Ռուսաստանի Դաշնությունում ԶԼՄ-ները սկսեն վերնագրեր դնել հոդվածներին, որտեղ ներկայացվում է Ռուսաստանի Դաշնության, ԱՄՆ-ում Ռուսաստանի Դաշնության դեսպանի դժգոհությունը նման դատավարության ընթացքում ամերիկյան շրջանային դատարանի կողմից թարգմանչով չապահովելու համար։ Այսինքն ինչպիսի գործոն ենք այստեղ տեսնում, քանի որ խնդիրը իրենք չեն ներկայացնում Ռուսաստանի Դաշնության ներսում իրավունքի տեսանկյունից, իսկ դրա իրավունքը իրանք չունեն, դիվանագիտական ներկայացությունների մասին է խոսքը, այլ իրենց քաղաքական ռազմավարության տեսանկյունից մեկ եւ երկրորդը ամենակարևորը ներկայացնելու, որ իրենք են այսպես կոչված աշխարհի ամենալավ տղեկը, իսկ Ռուսաստանի Դաշնությունը երկրորդ կլասի կամ Չ կլասի ինչ որ երկիր է, որտեղ այդ երկրների դիվանագետները կարող են ներս գալ եւ այս ձևով նվաստացնել Ռուսաստանի Դաշնության հեղինակությունը։ Իր մեջ իրենց այսպիսի ներկայությունը եւ այդպիսի կերպով արտահայտվելը ունի նվաստացման նպատակ։ Իրենք ցանկանում են Ռուսաստանը ներկայանա իրենց հասարակություններում որպես նվաստացած, ջարդված, այսպիսի մի անզոր կերպար, որովհետև իրենք ցանկանում են նաև բյուջեն բարձրացնել, ՆԱՏՕ-ի բյուջեն բարձրացնել, համոզել իրենց հասարակություններին, որ իսկապես հենա Ռուսաստանը հեսա քանդվում է։ Հեսա մենք էս ինչն ենք անելու, հեսա մենք այն ինչն ենք անելու եւ գումարներ տրամադրվի ոչ միայն ՆԱՏՕ-ի դեմ ինչ-ինչ գործողություն իրականացնելու համար, այլ նաև իրենց ներքին անվտանգային քաղաքական օրակարգերում այն ամենին, ինչ առնչվում է Ռուսաստանի դեմ սանկցիաներին, Ռուսաստանի դեմ ինֆոպատերազմին, այսինքն ատելության սերմանում, այսինքն թշնամանքի սերմանում, այսինքն օրակարգ, որը ամենևին խաղաղության չի տանում է բախումների, տանում է պատերազմի, այդ նպատակներով են իրենք սկսելու բյուջետային ծախսեր կատարել։ Եվ սա է որակապես դեմոկրատների իշխած գլոբալիստների ծրագրի իրականացումը, դրանով է տարբերվում հանրապետականներից։ Հանրապետականները ավելի շատ գործում են ազատ առևտրային համաձայնագրերի ոճով, գործում են ավելի այսպես պահպանողական էլիտայի, ավելի կորպորատիվ շահերը առաջ տանելով եւ դրանք ուղղակիորեն ապահովելով ռազմական միջամտությունների մեխանիզմներով եւ իրենց կորպորացիոն ցանցերը օգտագործելով որոշակի ծանոթություններ, որոշակի կապեր, կոնտակտներ գործի դնելով, այսինքն բիզնեսն է շատ մեծ դեր խաղում հանրապետականների օրոք դիվանագիտության ժամանակ, միշտ է ինքը գործարկվում, հիմա է, բայց հիմա այսպես բերվում է դեմոկրատների ասած, իրենք շատ են սիրում ասել, նո իրենք շատ են սիրում մարդու իրավունքներ եւ այլ, ու իրենք ստեղծում են այս
Էրզած պատկերը, որ իբրև թե իրենք հավասարության եւ չգիտեմ ինչի հետևանքով էլ իրանք անպայման պետք է ԶԼՄ-ներով ներկայացնեն մարդու իրավունքներ ոտնահարող բռնապետական Ռուսաստանի պատկեր, բոլորը բռնապետներ են բացի իրանցից, ոնց որ Նիկոլը այդպիսի մենտալիտետի արգասիկ է։ Գունավոր հեղափոխությունները իրենք իրապես արտացոլանքն են այն գործիչների, այն հասարակությունների, որոնք ստեղծում են այդ վիրուսը եւ դա տարանցում են այլ ազգերի։ Եվ բնականաբար իրենց ազգերի ներսում, իրենց երկրների ներսում դուք երբեք չեք տեսնի այդ որակի բախումներ, չնայած բոլոր տարրերը նախադրյալները կան այդ հասարակություններում եւս, որ իրանք էլ դուրս գային, իրար գլուխը տես ջարդեն, չգիտեմ ինչեր անեին։ Եվ հիմա այդ ոճի մեջ է մտնում այնպիսի ապակայունացումը, որը կթուլացնի Ռուսաստանի Դաշնությունը նաև դրսից։ Ես դա միշտ եմ ընդգծել։ Իրանին էլ է վերաբերում, այսինքն այսօր Բելգիայում կայացված վճիռը իրանցի դիվանագետի հանդեպ 2018-ի դեպքերի առնչությամբ եւս այդպիսի հետևանք է, այդպիսի նպատակ է հետապնդում։ Եվ ուրեմն իրենք մեզ ուկրաինական վրացական ճանապարհով են տանում։ Բոլոր կարևորագույն պաշտոններում չպետք է լինեն այնպիսի որակավորումներով պաշտոնատար անձինք, ում համար Հայաստանը իրապես կլիներ ինքնիշխան գերակա շահ արտահայտող պետություն, որպես ինչ-որ մի պաշտոնյա կարողանա արտահայտել այդ ինքնիշխան գերակա շահը եւ ըստ այդմ գործել, նա պետք է անցած լինի շատ լուրջ պատրաստություն, շատ լուրջ ճանապարհ, նա պետք է ամենատարական գիտելիքները ունենա իր երկրի պատմության իրավահամակարգի եւ այդ իրավակարգի հիման վրա եւ իր պատմական օրենաչափությունների հիման վրա այդ երկրի հետապնդած նպատակների մասին ինքը պետք է ունենա պետականամետ ինստիտուցիոնալ մտածելակերպ։ Օրինակ այդպիսին են Բրյուսելում գործով իրենց հետ որ առնչվել են թե Բրիտանիայի, թե Ռուսաստանի Դաշնության, թե Գերմանիայի, թե ԱՄՆ-ի, թե Նորվեգիայի օրինակ դեսպանատների աշխատողները ատաշեների մակարդակով, որոնք օրինակ տնտեսական հարաբերություններ են հարթում, մշակութային հարաբերություններ եւ այլն, այնտեղ պատահական մարդիկ չեք տեսնի։ Այսինքն ես նշեցի իրենք հարգող պետություններ։ Եվ որ դուք այդ պատկերի ֆոնին պատկերացնեք այդ 27 տարեկան վրացի դիվանագետին, ճակերտավոր դիվանագետին, դասական թավշյա կենսագրականով, մի հատ գեղի համալսարան, հետո մի հատ ամերիկյան համալսարան, էլի գեղի համալսարան, ու հետո ինչ-որ մի տես տրեյնինգ պետդեպում կամ չգիտեմ մակունցի դեպքում Peace Corps-ն ա եղել, ու չգիտեմ, տենց ապուշություններ, ու վсё, մարդը դիվանագետ է։ Բնականաբար այն 2 շաբաթանոց, 3 շաբաթանոց գեղի տրեյնինգները где-то ինչ-որ Կաունասում, ինչ-որ Վարշավայից դուրս, ինչ չգիտեմ, Կիևում, Թիֆլիսում, այն որ կատարյալ բոլորը այդ բեղլոներ են։ Բեղլոն ոչ մի լուրջ դիվանագիտական ճանապարհ չի անցել։ Մակունցը դիվանագիտական ճանապարհ, իրանք ճանապարհ չեն անցել։ Իրանք չգիտեն կյանքը ինչ է։ Մակունցը նույնպես։ Լրիվ պատահականություններ են իրանք։ Կան մի քանի հոգիներ ագնիում, որոնք դեսպան են աշխատում, կամ հավակնում են, որոնք կամավոր թավիշ են։ Այս դեպքում ասեն կարելի ասել մակունցը ու այս անուշը անգրագետների կույտ են, այսինքն այնքան անգրագետ են, որ չեն հասկանում, որ իրանք անգրագետ են այդ գործում։ Добрый вечер, Ира ջան։ Եվ կա այդ կատարյալ, ուրեմն преднамеренный, հա, դիտավորությամբ այդ ճանապարհով գնացող զուտ իրենց շահերից ելնելով, որովհետև իրանք արժեհամակարգ իրանք չունեն սովորաբար եւ շատ ուրախ կլինեն քանդեն այս ամեն ինչը։ Իրանց հոգ չի, իրանց կարևոր է իրանց պարգևավճարը, իրանց ապրելու աստիճանը եւ իրենց մեջ տեսակ կա, որը սիրում է ինչ որ այլ գոլեգաներից տարիների ընթացքում իրենցից ավելի հաջողակ, ավելի մեծ ճանապարհ անցած, ավելի մեծ ճանաչում ստացած ինչ որ գոլեգայի անկումը տեսնել։ Чисто, от злости։ Այդ կատեգորիան էլ կա։ Բայց ցանկացած այսպիսի կատեգորիա, որը կարող է այդ քաոսի գործոնը ակտիվացնել, այս պահի դրությամբ բրիտանա-թուրքական տանդեմի տեսանկյունից, իսկ իրենք նպատակ են հետապնդում առհասարակ ռուսական ռազմական ներկայությունը
դուրս հանել Անդրկովկասի տարածաշրջանից առհասարակ իրենք նպատակ ունեն իմенно այդ որակի կադրեր տեսնել կարևորագույն մայրաքաղաքներում դա նշանակում է մոռացեք ինքնիշխան մտածելակերպի մասին մոռացեք Հայաստանը որպես այդպիսին անգրագետների մի կույտ որը ոչ թե անգամ ներկայացնելու է ինչ դեպի ժողովրդավարություն տանող, չգիտեմ ինչ օրակարգ եւ այլն կամ ընդունակ է ինչ որ բիզնես ներդրումներ բերել, no, մաքսիմում ներդրումը որ կարող են բերել, դա այսօրվա այդ Կրիտինի ասած, այդ Պապու Արտակնոցի ասած կանեփն է Կամ մեկը կա մի հատ այտենց դեսպանոտ կերպար կա, ինչ որ այտենց սիրտը կպել է հոլանդական պաներին։ Տեղով հոլանդական պանիր է, որ նայում ես դեմքի գույնը, խոսած ձևը հոլանդական դեբիտ պանիր է, ամենաանհան պանիրները, ասենք Ֆրանսիա, Իտալիա, Հունաստան պանիր տեսած մարդը գիտնի ինչքան գեղցու բան է, ասենք Հոլանդիայի պանիրը, բայց դա գեղցու սիրտն է կպել այդ գեղցու պանիրին, հիմա ինչ անենք։ Այս բոլոր որակավորումներով օժտված երիտասարդներ, այսպես ասած, այս բոլշևիկները կարելի ասել, իրանց կարևոր չի, իրենք դիվանագիտական ճանապարհ անցել են, չեն անցել, գիտելիքներ ունեն, չունեն, Հայաստանի ինչի միջով է անցնում, ով է դիմացի թշնամին, այսինքն դուք պատկերացրեք կարիերայով սահմանված, ուրեմն դարձած դիվանագետներ, տարիների, տասնյակ տարիների փորձով, այնտեղ չգիտեմ արևելագետներ, այնտեղ չգիտեմ չինագետներ, հայերին տվե չի խնայել, էլի մենք ունենք այդ տեսակը։ Այս փորձված սերուցքը պրինցիպի չպետք է լինի, նույնիսկ արտգործ նախարարությունում իրենք նույնիսկ գրակիրովկայի մասին չեն խոսում։ Սա այն պահն է հարգելի ԱԳՆ, որ երբ որ այս հիստերիկ Պապու Արտակնոցից դուրս թռած արտաթորանքի կտորը կանգնեց ազգային ժողովում, որտեղ մարդասպանել են, ոճրագործել են, ցեղասպանել են Վազգեն Սարգսյանին, Կարեն Դեմիրճյանին եւ մյուսներին, որտեղ նա կանգնեց ու ասեց, որ նա սկսում է դիվանագիտությունը 0 կետից, մեղադրեց ձեզ բոլորիդ ներկայացրեց որպես 0 գործիչներ։ Դուք բոլորը լուր նստած եք, դուք ոչինչ չեք ասում, դուք ոչ մի բունտ չեք անում։ Ընդհուպ մինչև նոյեմբերի 9 ոչ մի բունտ, ոչ մի նշան, նոյեմբերի 10-ից հետո դուք հարգելի դեսպաններ հանկարծ ականատես եղաք մի այնպիսի արտգործ նախարարի, որը հայտարարեց, որ ինքը առհասարակ տեղյակ չի եղել այդ փաստաթղթի մասին, ինչը անընդունելի է։ Հետո նրանից էստաֆետի փայտիկը վերցրեց Արա Այվազյանը եւ ինքը բերեց հասցրեց հունվարի 11-ին։ Դուք այդ նոյեմբերի 9-ից ընդհուպ մինչև հունվարի 11 ցույցերին չեք մասնակցել։ Դուք ոչ մի գործադուլ չեք արել։ Դուք այդ ամբողջ ընթացքում գոնե այդ կետից, որ ինքը կանգնեց ասեց, որ դիվանագիտությունը սկսում է 0-ից, որ դուք լինելով իրապես լրջագույն ճանապարհ անցած մարդիկ, բոլորի մասին չի խոսքը, հանգարց այդ տուպոյներով չշոյվեք, կոնկրետ մարդկանց մասին է խոսքը։ Ու դուք ոչինչ չկազմակերպեցիք, ընդհուպ մինչև հիմա, բնական է դուք պետք է տեսնեիք, որ նման պատճառը հետևանքային կապի ենք մենք անդրադառնալու ամբողջ ազգով։ Այս ամբողջ ընթացքում հատկապես նոյեմբերի 9-ից հունվարի 11, նույնիսկ դրանից հետո ցույցերի չգալը, գործադուլ չաները, պահանջ չներկայացնելը ընդդիմությանը, խիստ չգտնվելը ընդդիմության հետ, սա վերաբերում է նաև ԱԱԾ-ի այսպես կոչված ազգասեր, ինչ որ տենց ասում են տենց սպաներ կան, ՊՆ-ում ասում են այդպիսի սպաներ կան։ Ես չգիտեմ ինչի վրա եք դուք ձեր հույսը դրել, որովհետև այս ծրագրով Թուրքիան հասկանում եք գործը տանում է դեպի Լոզանի համաձայնագրի վերաբանակցում, օրակարգում գիտեք ինչպես բանաձևելով իր գերխնդիրը, որն է իր դիվանագիտական մաքսիմը։ Մենք չենք ընդունում 1923-ի պարտությունը։ Եվ սա ռազմավարություն է, որ անպայմանորեն Էրդողանի մտքի արգասիքը չէ, այնտեղ ռազմական դիվանագիտական նաև հոգևոր դասի, եթե կարելի այդ բառը օգտագործել իրենց առաջությամբ, ամենայն դեպս կա այնտեղ այդ կոնսենսուսը, կա այդպիսի էլիտար կոնսենսուս, որը 100 տարի
ինչ մենք փորձել ենք եւ չեն կարողացել ստանալ ցեղասպանության ճանաչումը եւ չեն կարողացել ստանալ, որովհետեւ նա ունի այդ դիվանագիտական մաքսիմը, նա հետնամուխ է եղել պարտության չընդունման այս երկարաժամկետ գործընթացին։ Հասկանում եք։ Դուք 2 ամիս անգամ չեք դիմանում։ Մեզ պարտադրում են պարտություն, որը բոլոր փաստված ապացույցներով ներկայանում է մեզ որպես դավաճանության սահմռկեցուցիչ մի պատկեր, ըստ որի հայ զինվորին դավաճանել են բոլորը, անգամ ԱԳՆ-ի կառավարական շենքի ՊՆ-ի ԱԱԾ-ի հավաքարարները, հավաքարարից սկսած, մինչև գերատեսչության ղեկավար, մինչև երկրի նախագահ, որը այսօր վերընկած Լոնդոնում ասում է, որ ինքը հերվից հետևում է իրադարձությունների զարգացմանը Հայաստանում, այդ բոլորովդ դուք լքել եք հայ զինվորի թիկունքը, տեղի ունեցել կատարյալ դավաճանություն եւ մեզ պարտադրվում է պարտություն։ Ձեր կազմը աշխատել է հարթաթաթ պապու արտակնոցի կոմպլեքսով տառապող ստորին փոսոտած ատամնաշարով մի ցնդիկի շուրջ, այն դեպքում, երբ որ ցնդիկը իր առաջին իսկ պաշտոնական հանդիպման ժամանակ Մերկելի հետ Գերմանիայում հայտարարել էր, որ այդ ձեր կողմից էլ նաև աջակցված Թավշյա նոր Հայաստանը իր բոլոր չափանիշներով նմանվում է երկրորդ համաշխարհայինից հետո Գերմանիային։ Դուք դիվանագետ լինելով հանդերձ նույնիսկ այն ժամանակ բունտ չեք արել։ Դիվանագետ հատկապես, որովհետև դա նշանակում է, այսինքն եթե դեբիլ է, ուրեմն դուք պետք է ասեք, սա դեբիլ է, դեբիլ արտահայտությունների անում պետք է հանեք, բայց մենք տեսնում ենք, որ ոչ թե դեբիլ է, այլ իրականանում է բրիտանա-թուրքական 300-ամյա երկար պատմություն ունեցող մի հսկայական օպերացիա տարածաշրջանում, որտեղ քաղաքության նոխազը մենք ենք, որտեղ թուրը, բայրակտարը պայթում է մեր գլխին։ Ինչ ասել է երկրորդ համաշխարհայինից հետոյի Գերմանիային հիշեցնող Հայաստան, ընդ որում այդ նույն ֆրազեոլոգիային զուգահեռ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում չգիտես ինչու վերադարձած նախկին Լևոնի ջեբի թաշկինակ, ամենափսլնքոտներից մեկը, չելվածված թաշկինակ Անդոնը հայտարարում է, որ ապրիլյան պատերազմի հաղթանակը իր դիվանագիտական նվաճումներով հանդերձ ինքը պատրաստվում է վերածել Նյուրնբերգի դատավարության։ Ընդ որում շատ փորձագետներ ներկայացնում են, որ այդ դատավարությունը ոչ միայն նպատակ է ունեցել ապրիլյան հաղթանակը ջնջելու, այլ նաև ընձեռել է հնարավորություն նման գործակալների մի ամբողջ ցանցի, մենք տեսնում ենք Արարատ Միրզոյան, մենք տեսնում ենք Բեղլոան ասում ինչ-որ կենթանուհի, ինչու՞ չէ նաև Անդոն եւ մնացածները, որոնց հասանելի են դարձել իրապես մեր ազգային անվտանգության տեսանկյունից կարևորագույն փաստաթղթեր, որոնք ինչ-ինչ հանգամանքներում հետո հայտնվել են թուրքերի, ադրբեջանցիների ձեռքերում, ինչպես նաև ամերիկացիների ձեռքերում, հանգամանք, որի մասին բազմիցս տարբեր մակարդակներով մեզ հայտարարել են, զգուշացրել են Ռուսաստանի Դաշնությունից, պատճառաբանելով, թե ինչու չեն կարող համագործակցել այս Թավշյա համակարգի օրոք որևէ ուժային կառույցի հետ, որովհետև անընդհատ 2 եւ 8 տարի է տեղի ունենում կատաստրոֆիկ արտահոսք, ամենազգայուն ինֆորմացիայի առումով, այն ամենը, ինչ կոչվում էր ազգային անվտանգություն, եւ դուք չեք ընդվզել, դուք ոչինչ չեք արել, ինձ բացատրել են, որ այն ժամանակ Զոհրաբը Մնացականյան փորձում էր ինչ-ինչ ձևով բալանսավորել այդ Թավշյա պլասկաստոպի բզիկները ու թույլ չտալ, որպես ինչ-որ Վալոդիկ Կարապետյան կամ չգիտեմ ինչ, որ գան լցվեն արտգործ նախարարությունում, տիրի նույն անպրոֆեսիոնալությունը, ինչպես տիրում էր ազգային ժողովում, բնականաբար գործադիր մարմինում ենք ականատես լինում, մի շարք այլ նախարարությունների, հատկապես առողջապահության նախարարությունը, ուղղակի դրա մարմնավորումը, իսկ տնտեսության նախարարությունը պրոստը կարա այդ իր այդ անասունը, այդ կյաբաբ սարկող անասունի, ռոժը պրոստը կպցնի դեմքին, ցուցանակը հանի, տնտեսության նախարարություն ցուցանակը հանի, այդ յետիմի ռոժը տենց կպցնի։ Այսինքն կատարյալ բեսպրիդել։ Ու դուք էլի ոչինչ չեք արել։
պաշտպանեցիք ումից։ Ինչպես ստացվեց այդ պաշտպանությունը, հետո այդ նույն արտգործնախարարը ասաց, որ ինքը դրա մասին, հայտարարության մասին հետո է իմացել։ Ինքը նման փաստաթղթի պատրաստության մասին տեղյակ չի եղել, բայց ես այսքան չեմ հավատում։ Ես ոչ մեկի չեմ հավատում ձեզնից։ Որտեւ ազգային մտածելակերպ չկա, հայրենիքի մտածելակերպ չկա ձեր մեջ։ Հիմա ուղակի ուղղահայաց հրամայական կապ է գնում Թուրքիայից, Բրիտանիայից, չերես Թուրքիա, այսօրվա իշխանություններին, որոնք զավթել են սահմանադրական կարգի տապալմամբ իշխանությունը, որպեսզի քաոսի գործակալներ նշանակվեն կարևորագույն դեսպանների պաշտոններում։ Չէ՞ որ դեսպանները, հյուպատոսները, արտաքին հարաբերությունների գերատեսչության ցանկացած պետության ծառայողները իրենք էլ զինվոր են, իրենք էլ սպա են։ Դա էլ ձեր պոստն է։ Դուք ինչի ձեր պոստերին տեր չեք կանգնում։ Հիմա ով մնաց, որ ձեզ պաշտպանի։ Երկրորդ համաշխարհայինից հետո կար այդ շատ տարածված արտահայտությունը։ Սկզբում նրանք եկան նացիստական կարծիքները չկիսող քաղաքացիների հետևից, ոչ ոք ոչինչ չարեց։ Հետո նրանք եկան կոմունիստների հետևից, ոչ ոք ոչինչ չարեց։ Հետո նրանք եկան հրեաների հետևից, ոչ ոք ոչինչ չարեց։ Հետո նրանք եկան ձեր հետևից եւ ոչ ոք չէր մնացել, որ ինչ-որ բան աներ։ Մեր պետությունը ոչ թե կոլապսից 5 պակաս է, մենք կոլապս ենք։ Ու դուք վերջին վարքյանին փորձում եք ինչը փրկել։ Ձեզ կտրել էին ԱԱՑ-ի հետ, ՊՆ-ի հետ տանդեմից։ Չկա այդ 3 կարևորագույն գերատեսչությունների միջև օրգանական փոխվստահելի կապ։ Չկա հայրենիք զգացողությունը, չկա բոլորս ծառայում ենք մեկ գործի հանուն հայրենիքի զգացողությունը։ Եվ դա է, որ մեզ քաղաքացիների ստանում է այսպես կոչված անելանելի զգալու վիճակների, ու մենք չենք կարողանում կողմնորոշվենք, մենք ոչ մեկի, ոչ մի խոսքին չենք հավատում։ Ոչ մի բանի չենք հավատում։ Ես օրինակ մտածում եմ, շատ հնարավոր է լինի ստեղծեն, որ ցույց տանի իբրև թե ինչ-որ կոնֆլիկտ կա ԱԳՆ-ի ու չգիտեմ ինչի միջև, որ բոլորի անունը սև դուրս չգա, իսկ իրականում բոլորը նույն մաֆիայից են։ Բոլորը համաձայն են, որ այդպես լինի։ Ես որտեղից ձեզ վստահեմ։ Ձեր ինչը վստահեմ ես։ Իսկականից այս փաստաթղթերը նոյեմբերի 9-ից 10, հունվարի 11, որ ստորագրվել են, ձեզնից ոչ ոք տեղյակ չի եղել, իսկապես։ Ոչ ոք տեղյակ չի եղել։ Գեներալիցետը չգիտեմ ինչի է լուր, նույն բանը այնտեղ։ Ու ինչքան եք դուք ձգելու, ասենք պարգևավճար ստացաք, մի երկու տեղ ջալալի պես սենց պաշտոն ստացաք, ձեներդ կտրեցիք, նստեցիք, ոչ մի տանդեմ չունեք, չեք միավորվում, ընդդիմության հետ չունեք նորմալ գործելու, աշխատելու լծակներից, դուք պարտավոր եք աշխատել իրենց հետ։ Երկիրը հանձնելուց, զինվորներին բայրակթարի փայ սարքելուց, պրոտոկոլները մոռացել եք բոլորդ, երբ որ ձեզ հիմա այս կատաստրոֆիկ պայմաններում, ֆորս մաժորային պայմաններում, ասում են միացեք բողոքին, միացեք ժողովրդին, միացեք չգիտեմ ինչին, գործադուլներ արեք, այս արեք, այն արեք, հանկարծ ասում եք, օй պրոտոկոլով չի կարելի գործադուլ անել։ Դե չի կարելի, այդ նույն պրոտոկոլով դուք դուրս կգաք, ու թուրքի գործակալ Անուշ Բեղլոյանը, որը ունի ամենաահավոր անգլերեներից մեկը, որ ես երբևէ լսել եմ ցանկացած ակցենտով, ինքը Հայաստանը ներկայացնելու Մեծ Բրիտանիայում։ Ու ինքը փաստորեն այդ թուրք տազիկական հանդիպմանը եկել էր օդիշն հանձնելու, բրիտանացի տերերին ցույց տալու, թե ինչքան ինքը պասլուշնի փիսիկ անասունը, ինչքան եթիմ է ինքը, ինչքանով է ինքը համաձայն, որ անպայման Թուրքիան կարողանա տարածաշրջանում հարց լուծող տղա դառնալ։ Եվ ինքը այսօր եւս 2 հայտարարություններ է անում։ Բեղլո անասուն, ինչ է նշանակում, ես Շուշա եմ ասել, որովհետեւ ես Բաքվի փախստականի ընտանիքում եմ մեծացել, իսկ Բաքվում բոլորը Շուշին Շուշա են ասում, բոլորը չէ։ Կարող եք գիտես, այսինքն ինքը ուդարի տակ է դնում, բանը, ողջ փախստականների համայնքին Բաքվի։ Աղջիկ ջան, ես դրսերում ուրիշ երկրներում ապրելիս ես տեսել եմ շատ մեծ բարձունքների հասած Բաքվից փախստական հայերի,
Գիտես ինչ ունեն իրենք ընդհանուր, այն որ դու չունես, այ եթիմի շուն։ Իրենք գտնում են, որ Բաքուն Բագարանը հայկական քաղաք է, այ իսկոնը Բակինսկի արմյան է, իրենք գիտեն իսկոնի մասին է խոսքը, ոչ թե քո նման եթիմ նոմադ, քոչվոր ցեղից հետ մնացած հիվանդ ոչխար անասուն, այլ իսկոնը Бакинские армяне, предки которых строили Баку. Հասկանում ես քո իրանց տարբերությունը։ Իրենց համար Բագարանա, իրենց համար Շուշիա, իրենց համար Ստեփանակերտ ու Արցախա, որտեղ իրենք ունեն ընտանեկան հիշողություն, իրենք ունեն տոհմածար, ասենք ես մշեցի եմ, այդ սաղ գիտեմ մուշի մասին, ես մուշի թուրքերեն քրդերեն անուններ չգիտեմ, հասկանում ես։ Իմ համար Արարատը, իմ ընտանիքում ոչ մեկ Արարատը աղրիդախ չի ասել, հասկանում ես, եթիմ շուն։ Այդ նշանակում է, որ կամ մերդ է թուրք, կամ հերդ է թուրք։ Ի պասպորտ ստուդիու ու սովետական ծննդականը ստուդիու։ Դու չես կարա Բաքվի հայերի, թասիպը գցես գետնին ձեռի հետել։ Ինչա հետույքդ վարվում է, որ դու Լոնդոն տեղ գնաս վերընկնես։ Կարելի է քոպես գեղցուն անել թուրքական գեղից, բայց դաժե դու Լոնդոն նստես, բայց չի կարելի քոպես Լոնդոնում նստած վաղտ քո մեջից անել այդ թուրք գեղցուն, եթիմի շուն։ Ես այնքան Ադրբեջանից փախստական գնացած հայերի գիտեմ, առաջին դեպքն ես, որը Շուշիին Շուշա է ասում, ես ատենց հայ չգիտեմ։ Ես չգիտեմ ատենց հայ։ Ես ադրբեջանագետներ գիտեմ Հայաստանում, որոնցից տերևի պես դողում է, քո սրտի Աննասուն Ալիևը ու քո պրոֆեսոր Այդինը, եզի վաստակ։ Որովհետև թուրքից լավ գիտեն այդ հողը, այդ եկեղեցին ումն է եղել։ Ու հենց իրանց քո եթիմ տեր Նախրապան պապ ու Արտակնոցի падոնակը դուրս է թողել գերատեսչական որևէ գործունեությունից, որովհետև հնարավոր չէր, որ նրանք այս ամենը տեսնելով, մենք իրանց ստուդիաներում ենք տեսնում զանազան ԶԼՄ-ների, որոնցից եւս մինչև հիմա տերևի պես դողումը, քո Աննասուն եզի հայվան շեֆն ու իր Աննասուն եզի հայվանուի էրրատու կնիկը, էրրատու կնիկը, այ դու էրրատուի եթիմ ես։ Դու ով ես Ադրբեջանի հայերին, ասես, որ իրանց ընտանիքներում ոնց էր սովետի ժամանակ սաղ Շուշա են ասում, Շուշա մենք ասել ենք Շուշա կանֆետին, եթիմի վաստակ։ Առաջին անգամ եմ ես նման բան լսում։ Ու մի հատ էլ արդարացումը, Ուսած այս եթիմից ինչ-որ մեկը դաժե ինտերվյու է վերցնում ու չի թքում երեսին, մի հատ ձու արեք հետներեց խպեք ճակտին էտ Աննասունի, կոշիկը հանեք խպեք գլխին։ Ինքը թողոսի իր ընտանիքի անունից մենակ։ Ինքը չասի Ադրբեջանի փախստականների ընտանիքում մեծանալով ես եմ լսել, նո, ինչ ազգության փախստականներ եք դուք։ Դու ինչ գործ ունես, դեսպան լինես։ Դու իրավունք չունես դեսպան լինես։ Որովհետև նման պաշտոններին նշանակելից ոչ թե քաղաքացիության հարցն է, այլ նայում են մարդը ցանկացած երկրում, քո ամնում առաջին հերթին, քո սրտի ամնում, քո սրտի Թուրքիայում։ Թողել է փորձվեն, ինչ որ մեկին գործի վերցնեն, որը երզնկայ է ասում եւ ոչ թե ինջիրելիք, չեն վերցնի, կասեն էսի հլսենց հիշողություն ունի։ Բիայդի Շաքիրը երիտ թուրքերի, այդ Մենգելան, դոկտոր Մենգելան, թուրքերի գերմանացիները մեր վրա են պրակտիկավաց արել հրեաների ցեղասպանությունը, ոչ միայն վաբշե ցեղասպանության կազմակերպված մոդելը։ Բիայդի Շաքիր էին դրել, երբ որ հայ որբ երեխաներին իր առջև էին շարում, ու ասում էին ում սպանենք, ում թողնենք, հերթով հարցնում էր։ Ասում էր անունը տասը, անուն ազգանուն, մոր ու հոր անուն ազգանուն, Եվ որտեղ ես ծնվել, եթե ինքը սաղ հիշում էր ասում էր այս սրան խպեք, իսկ եթե 2 տարեկանա, մի տարեկանա բառը չի կարում ասի, սրան տարեք թուրքական որբանոց, ենիչերիներին նոր դասակարգ։ Դա համար ես Կոստանդինոպոլսեցիների վրա, մյուսների վրա խիղճը զվարվում է, որովհետև ես գիտեմ դրանց մեջ հայ որբերից ծնված մարդիկ կան։ Որտև ցեղասպան էին Թուրքիան, ում հետույքը դու լպստում էիր շատ մեծ ջիգերով։ Որտև դու թուրք ես, որտև ձեր տանը Շուշա են ասում։ Որտև քո մոտ կա թուրքական
Արամեց քո համար Շուշի չի, որտեվ դու հայ չես։ Get out of the closet, ծավը տանեմ, come out of the closet, come out, դու սարի ասա թուրք եմ, եթե դու թուրք ես, հիմա ես որս մաժորային վիճակում, և որ քո մայր հայրենիքը, մեր ազգի ցեղասպանությունը չի ճանաչում, պղծում է իմ պատմությունը, պղծում է իմ հիշողությունը, իմ ժառանգությունը, իմ ընդհանուր լինել չլինելու խնդիրը, ես ես պահին չեմ կարա քեզ դեսպան սարքեմ, անասունի ծնունդ հասկանում ես, ով է քո ընտանիքը, ով է քո պապը, տատը, անուն ազգանուն ստուդիո, ոնց որ անում են ԱՄՆ-ում, ոնց որ անում են Բրիտանիայում, ոնց որ անում են այդ նույն Թուրքիայում։ Եթե Բրիտանիան տեսնում է, որ իր շահերից բխում է այս պահի դրությամբ իրեն վարչապետ լինի թուրքական ծագում ունեցող Բորիս Ջոնսոնը, ուրեմն դրա համար էլ նշանակել են ոչ թե որ Անգլիայում հավասար իրավունքներ են։ Ամեն եթիմ ընդեղի մասոնական օթյակների գլխի վերևից չի կարա թռնիգա պալիտիկ դառնա այդ կալիբրի։ Որտեվ Բրիտանիան տարածաշրջանային մեծ նկրտումներ ունի ընդդեմ հատկապես Իրանի և հատկապես Չինաստանի, և դա շատ երկար պատմություն է, որին քանի որ դու չես տիրապետում տարրական գիտելիքների ոչ պատմագիտության, ոչ գլոբալ աշխարհաքաղաքականության բնագավառում, դու անգամ չես հասկանում Բրիտանիայի բազարը Չինաստանի հետ որտեղից է գալիս և ինչու, ինչպիսի օրինաչափություններ ունի, և դու առհասարակ չես հասկանում Բրիտանիայի կողմից Իրանի հանդեպ տածած այս թշնամանքը, դու տուպո ես, ու միակ կրիտերիան, որով քեզ ուզում է դեսպան նշանակի քո տուպո շեֆը, նույնն է ոնց որ ինքը ունի, երկուսդ էլ թուրքի վաստակ հայվան եթիմներ եք, երկուսդ էլ եթիմ եք, որոնց հայերը պահել են, մեծացրել են իրենց շարքերում, ու մարդու տեղ են դրել։ Ոնց էր սիրում ասել այդ քո եթիմ շեֆը, եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, եկել է հայի վրեժի ժամանակը, հայի Քաղաքացին ձեր թուրքի գեղերում է, գնացեք ընդեղ, քաղաքացի գտեք, պոլիտիա, կա ընդեղ քաղաքացի բառը, պոլիտոս, պոլիտիս գալիս է հունարենում քաղաքակրթություն բառից, դուք տեսնում եք ընդեղ քաղաքակրթություն, հա, այ ենիչերից մնացած ու ռոդինաներ, արա, ձեր գեննային հիշողությունը, հասկանում ես ինչքան փչացած ես, դու ինչքան թուրք ես, դու չես էլ կարում դու զգաս ասես, որ դու թուրք ես, ու մի հատ էլ սվաղում ես վրից են թուրքի են ապրանքց այդ պետրուշկա ծախողի հմտությամբ էլի, ես ինչ էլ անեմ, ես կծառայեմ իմ Հայաստանի Հանրապետության չգիտեմ ինչին, խոսալով չէ, եթիմի վաստակ, դու ելնում ասում ես ես 30 տարի բանակ չեմ ունեցել, ես 2 տարի է բանակ չունեմ, եթիմի շուն, դու ինչ գործ ունես բանակից խոսած, ֆիզիկայի ֆակուլտետը ավարտած, չգիտեմ ինչ միջազգային եզությունից մի հատ ուրիշ միջազգային եզություն գնացած վաստակ ես, դու ինչ ես, դու ինչ մի դիվանագետ պետք է դառնաս, ու ասում ես սերժական դիվանագիտությունը սես չերնեցեր, մենք ունենք Հայաստանի Հանրապետության դիվանագիտություն, մենք չունենք սերժական դիվանագիտություն, Քանի որ դու թուրք ես, էությամբ թուրք ես, դուք շատ եք սիրում էֆենդիներ ունենալ, դու ստրուկ ես հոգով, ստրուկ, վախկոտ ստրուկ, մեջքից խփող ստրուկ ես, որը իրան հաց տված, պահած, շահած տիրոջը մեջքից դանակով խփում, հայ դու եթիմ ես, Այդ Էրդողանն ու Աթաթուրքը ու Սուլթան Համիդն է, որ ասում են Համիդյան դիվանագիտություն, այսինքն քո մտածելակի դու թուրք ես մենտալից հետո։ Ես կյանքում չեմ մտածել, որ Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունը դա քոչարյանական դիվանագիտություն է, սերժական դիվանագիտություն է, եւ ինչական no։ Դու ինչ գործ ունես, առհասարակ դիվանագիտության հետ առնչություն չունենալով Առհասարակ խոսել Հայաստանի Հանրապետության որևէ որակավորմամբ դիվանագիտությունից։ Դե պետքա Սերժ մերժես, ավտոմատ ստանում ես ինչ-որ մի բան, Սերժի հասցեին մի բան ասա ու կստանաս պաշտոն, էդ է կրիտերիան, էդ ձեր գեղում է այդ կրիտերիան, դուք թուրք եք։ Հիմա դու ինձ կարաս ասես, եթե քո եթիմ շեֆը Ալիևի հետ վերելակում, թաղել է Վիեննայի, Ժնևի, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որոնք Արցախի ամբողջականությունը, դա նշանակում է Հայաստանի Հանրապետության ամբողջական անվտանգություն, հանել գցել է Զիբիլի Վեդրոն, հիմա այդ քո Փաշինյանական դիվանագիտությունը,
Ինքը դա Հայաստանի Հանրապետությանն է ծառայում, թե Թուրքիայի Հանրապետությանը։ Դու որ ասում ես ծառայում ես հայրենիքին, ո՞րն է քո հայրենիքը, յեթիմ։ Եթե ամեն ինչ դու կարել եք, դանակ է Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ Սփյուռքի մեջքին, քո ինչն է մինչեւ հիմա Հայաստանի Հանրապետությանը ծառայել, որ հիմա պետք է ծառայի։ Ու բնական է, որ Լոնդոնում վերընկած հերվից Հայաստանը դիտող ու Հայաստանը վաճառող Արմեն Սարգսյանի համար քո նման յեթիմ շունը ահլա ու սահլա է ընդեղ դեսպան լինի, բա իմ նման մարդը չի լինելու ունդե։ Եթե ես կարողանում եմ հարավային Լոնդոնի ակցենտը, տարանջատեմ ասենք իռլանդացու ակցենտից ու կարամ մոմենտի մեջ Վելզերեն մտնեմ այդ երկուսի արանքը։ Բա ես գնամ ընդ ինչ անեմ, ցավը տանեմ։ Սաղ կիմանամ, Արմեն Սարգսյանը ում շունն է, ում ագրավն է, ում ոչխարն է, ում աղվեսն է, ում ձին է, որ ախորում է կախած, որ աշտարակում է ոտից կապած կպցրած, որ դիվանին որդագու ու արքայա դստեր կողքն է նստած հաչում խոծամում։ Այդ սաղ ես կիմանամ, իսկ դու դեբիլ ես։ Այսինքն, եթե դու ուզում ես ներկայացնես, որ դու ունես ինչ-որ տենց credentials, որի հիման վրա քեզ ստեղծում են որպես դիվանագետ, որովհետև դու արժանի ես, դու անարժան ես։ Քեզ precisely նշանակում են, որովհետև դու անարժանների մեջի ամենաանարժանն ես։ Հասկանում ես։ Դու թուրք ես։ Դու 5000 տղի գլուխ կերած, Արցախի 80%-ը թուրքին ծախած, թուրք յեթիմ ես, դու յեթիմ ես դու։ Սրա սաղ ընտանիքի պատմությունը պասպորտով բանով, չգիտեմ, գնացեք փորեք, հանեք դրեք։ Ու այս ամբողջ ընթացքում ես ֆիքսեմ 2 օր է, արդեն 2 օր է, մենք չգիտենք, այս Բեղլո շոուի հետևի կողմում խուճուճ էռատուն, ում ինչ է տվել, շքամով է տվել ու շքամ է ստացել։ Դրա մասին տեղեկությունները Լոս Անջելեսից շատ գնահատելի կլինեին, հատկապես դաշնակցության բյուրոն, որը այնտեղից բյուրո չի, չգիտեմ ինչ է կոչվում, sorry, որ ասացի she's not welcome there, ես ուզում եմ, որ she's not welcome there-ի շարունակություն լինի, դրանից հետևություն կատարել եք, գործով ինչպես եք ուզում ապացուցեք, որ իսկապես she was not welcome there. Did you fix where she went, who she met with, what did she talk about, what is at stake? Ինչ-որ ինվորմացիա կա ես որակի, թե չէ։ Թե եկել եմ մակունցի նշանակման հարցեր խոսի, ես յեթիմի նշանակման հարցեր խոսի, են մի յեթիմը Վալոդիկը, որ պետք է Ուկրաինայում գնա դեսպան, էլի մի 3-4 յեթիմ էլ տենց կար, Զորաբ Հանացականյան Մոսկվա պտի գնա, որ ինչ անես արա, to practice your perfect English in Mother Russia. To prove them that truly the condemnation of Navalny was against the human rights and the overall global values of human rights and freedom of speech and blah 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 կոտիրոշ մերը։ Ատես կարտոլը բերանդ կծած ման ես գալու։ Իրենք կտրուկ ձևով ամբողջապես Հայաստանի Հանրապետության ողջ քաղաքական վեկտորը վերցնում են դնում են կոկոլի պապու արտակնոցի անցքի մեջ ու փոխանցում են նվեր թուրքերին եւ բրիտանացիներին, որտեղ նրանք սկսում են այդ քջիջոցի process-ները։ Ինչպես թաղել մայր հայրենիքը մինչև Լոզանի համաձայնագրի վերաբանակցումը։ Այդպիսի պրոյեկտ է, այդպիսի վահանակ է դրված այդ արտակնոցի դրանը։ Դուք միակ պատկերացրեք այս նշանակումները։ Ու երբևէ ես չտեսնեմ որևէ կոմենտ, երբ որ դուք գրում եք, սրանք սենց թռնում են, սա թռնոցի չի։ Սա հայոց եղերնի նախարգանքն է, արդեն իսկ սկսել է, Արցախում ինչ կատարվեց, ես համեմատում եմ 1795-ից 1796-ի կոտորածների հետ, որից հետո կուլմինացիան շարունակվեց, եկավ դարձավ 1915 թվական, իսկ հիմա իրենք խնդիր ունեն մինչև 2023 թվականը, ասե ինչու Գրիգոր աղա, որովհետև Թուրքիան 1923-ն էլ, ինչպես որ 1920-ի Սևրի դաշնագիրը, չի ընդունում որպես իր պարտություն, չի ընդունում այդ պարտությունը, ինքը ասում է ես պետք է վերականգնեմ, և ես ունեմ լիարժեք իրավունքները վերականգնելու,
Մինչ 1920 թվականի Թուրքիան այն սահմաններում, որոնցում որ կար։ Այն սահմաններում, որոնցում որ կար։ Դա էլ է նաև պատճառներից մեկը, որ նրանք ցեղասպանությունը չեն ճանաչում։ Ուրեմն ինչ որ տենց 8 հոգի սմայլիկ դնող կա, մեկի անունը Ռիտայա, մեկը Գոհար Ազարյան, Անժելա Միխայլովնա, Նարինե Համբարյան, օ Զեհրա Հասան, վայ ես քո Հասան, չստիկների Հասան, Գոհար Ավակյան, Վարդուհի Նարգիզյան, Մարինե Հարությունյան, այս 7 հայերը այս Հասանների հետ կիսում են նույն կարծիքը։ Karabakh is not Azerbaijan, Hassan. Karabakh is Artsakh, and Artsakh is Armenia. Okay? And you are Azerbaijan in Iran. Or you are a Tatar Mongol that belongs to Turkey, and you should go to Mongolia. Okay? Because we are going to put a beautiful smiley on your freaking face. That is yetimlerin nemi. Yetime du esay hayvanishun. Zehra Hasan. Չորսուտ esay annasuni kentani. Helar studs. Են մնացած հայերը Զեհրա Հասանի ընկերուհիներն եք, չգիտեմ դոշերները տիշկան, հա, կարակ այդ տազիկ այդ լայվ մտնեք, այդ կնգա, այդպես դոշերով իրար հետ չափվեք, որտեվ դուք սաղը տենց եք։ Ամեն դոշները մի հատ ձմերու կա, ուղեղի տեղը մի հատ կարտոլ է, չգիտեմ, այդպես բան ունեք, էլի տեղորոշիչներ ունեք։ Իմ լայվերում ձեր թրքերով մրքերով չգաք լսել այդ թրիքի հավաքածուներ։ Ետիմներ, ես մշեցի եմ։ Ես կուլտուր այդպես բաներ չունեմ, ես բարբարոսի հետ բարբարոսեր են, կոնկրետ գլուխը տրավ ստուց։ Սենց է պետք ձեր հետ։ Բյուզանդիայի սխալները ես չեմ գործում իմ լայվերում։ Այտենց ով որ ինչ ունի այդտեղ երանք, այդ ձեր թուրք, այդ որ ֆեյքերը գալիս են, իրանց բացատրեք, կամ էլ չգիտեմ, Բեղլոյի ընտանիքի անդամներից կլինի, շատ է հուզվել։ Ոյ, այսով այնց ինչ ուղարկել, հələ մի հատ նայենք, լայվի ժամանակ են ուղարկել։ Լավ է երեխեք։ Ուզում եմ այսպես դուք ֆիքսեք ու չներկայացնեք, որ այս նշանակումները ենթադրում են թռնողների, իրանք չեն թռնում, իրենք շարունակում են Հայաստանի վաճառքը, ես չգիտեմ ընդդիմությունը ինչով է զբաղված, ես չգիտեմ ով շունն է, ես Էդմոն Մարուքյանին հայ չեմ համարում, ես հայ չեմ համարում եւ չեմ տարանջատում կոկոլականներից ցանկացած ներխորհրդարանական ընդդիմադիրի, որը կնստի այդ նույն սրահում, որտեղ նստած է Բեղլո Անուշը, ու դաժե մի հատ պլակատ չի բռնի ձեռքը, ու ասի թաղեն պապոտ բեղերը, ետիմի վաստակ, ու չի ասի մխո թռար ստուդ, ետիմի վաստակ, Թուրքի հետ ձեր սեղմածը իմ հետ չի կար այս պարլամենտում նստի, այս ազգային ժողովը իմն է, քոնը չի, դու թուրք ետիմի վաստակ ես, ես ձեզ չեմ ընդունում, դուք ընդդիմություն չեք, դուք հայվաններ եք, եթե դուք իսկապես չունեք այդպիսի նկրտումներ, ինչպիսին որ Թավիշն է, թուրքերին հայերին ծախելու քաղաքականությունն է, դուք կամա թե ակամա իրենց հետ հանցակից եք, որովհետև դուք այդ նույն գործունեության լուր մասնակիցն եք, լուր մասնակիցը, ինքը ինչ օրենք ուզում անցկացնում է, ոնց ուզում սաղից վրա խնդում է, դուք ձեր պայքարը թուլացրեցիք ու մարդկանց քթից բռնած այսեն շուր տվեցիք քաղաքով մեկ, ասելով, որ իբրև թե դուք գիտեք սահմանադրական պրոցեսով, նա պարտավոր է հրաժարական տալ նախքան արտահերտ ընտրություններ գումարելը, իսկ ես ձեզ ասեցի, որ բրիտանական փափուկ ուժի գործոնի հետ գործ ունեք, այլ ոչ թե գեղցի անասունների ինստրուկտաժը գալիս է MI6 անգլիական գործակալությունից եւ թուրքական MIT գործակալությունից, այդ գործակալությունը այսենց երկուսն էլ տանդեմով այսենց փորձարկություն են անցել ամբողջ մերձավոր արևելքով, ամբողջ Իրաքով, ամբողջ Սիրիայով, ամբողջ Լիբիայով եւ այնտեղ որտեղ դուք մտածում եք, որ հաղթանակը ձերն է, իրենք կարող են ցանկացած օպերացիա կատարել, ոտնահարելով բոլոր իրավական նորմերը, թե միջազգային, թե երկրի ներսում, որպեսզի իրականացնեն իրենց ռազմավարական առաջնահերթ խնդիրներից բխող ցանկացած գործնական քայլ։ Եվ այդպես էլ եղավ։ Դուք ինձ ասում եք ոչ, նրան հարկավոր է բոլոր 88-ի ձայները, որպեսզի նա այդ Վահագն կոչեցյալ անասուն լակոտ ետիմի վաստակ թուրքի հարջ, ինչ բառ ուզում եք գրեք, դու ետիմ ես, ռոժդ մենակ տենաս, ատամները թափած կով ոնց որ ես, հասկանում ես,
Կով, причем կտու, այտենց զզվանք ես դու, այդ զզվանքի իբրև թե օրենսդրական նախաձեռնությունը, որը բնականաբար խոչուճի ձեռը կողել է մի հատ թուրք ու բրիտանացի, չգիտեմ ինչ եթիմի վաստակ, երևի էրատոյություն անած կլնի հետը, իրանք մեր սահմանադրությունը սարքեցին տրապկա։ Նշանակումը ձեր կոկոլիկը չի տալու հրաժարական, ձեր կոկոլիկը հիմա արտահերթ է խաղում։ Կոկոլիկը Կարանումա, որ նախորդ ընտրություններին այն ուժերը, որոնք 3%-ից ավել ձայն են հավաքել, կառավարությունից ստանալու են 48 միլիոն դրամի օժանդակություն, որ հետո գնան արտահերթի։ Ձեր կոկոլիկը արդեն մեդիա բադիկներ է սկսել արտաթորել, մի հատ Թագուհի անունով մեկը կա, ժողովուրդ օրաթերթում աշխատող, մի հատ գրեք դրա անունը, չգիտեմ, падգամավորուհի է, ինչ է, կարծեմ տոլի մանդատա վայր դիրեկտորի, չգիտեմ ինչ է դառը։ Ես իրանցից ոչ մեկի ոչ ընդունում եմ, ոչ հավատում եմ, որ օй, երեք թավիշ էր, օй, իսկ այսօր ինքը ավիշ է, այսօր լավն է, երեք վատն էր, չկա տենց բան։ Բոլոր մասնակիցները, բոլոր Արցախ վաճառածները, բոլոր 5000 զինվորի գլուխ կերած եթիմի վաստակները, բոլոր ապրիլյանի հաղթանակը ոչնչացրածները, ապրիլյան պատերազմում հաղթածների անունները սևացրածները, բոլորը եթիմի վաստակ են հավասարապես։ Միակ բանը, որ կարան անեն, այդ ռադները քաշել գնալն է, ոչ թե երկրից դուրս, ազգային ժողովից կառավարությունից դուրս, բայց չեն անի, որովհետև ծրագրավորված եկել են Հայաստանը մտցնեն Թուրքի փեշի տակ, ընդհուպ մինչև Լոզանի համաձայնագրի վերաբանակցում, մինչև այդ խերով բարով թուրքը մեզ կսպանի, իրանք սաղլիքը փողեր աշխատած կհելնեն, կթռնեն, ոչ մեկ իրաց չի բռնի, մի երկու հոգի յա բռնեն, յա ինչ որ նեմեզիս կանեն, այդ նեմեզիսից իրանք իրանց գլուխները կգովան մի 100 տարի անում, տեսակ ինչ արեցինք, no, դուք փորձեք ֆեմիդա իրականացնել, այն ժամանակ կխոսանք։ Ինքը արդեն իր թերթում գրում է, յանում թե Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը ինչ որ էմիսար են ուղարկել Կոկոլիկի մոտ եւ ինչ որ աղվերանում ժողով ա լինելու, որտեւ իրանք ուզում են Կոկոլիկի հետ գնան, արտահերտ ինչ որ ընտրությունների ու չգիտեմ ինչերի, ասենց ուտկեք են բաց թողում, զամաշկեք են սարքում։ А это еще цветочки. Իսկ թվում է խոճուճը կվերադառնա էրատուն, sorry, պատերազմից հետո փոխվել դարձել է էրատու, ինքը վերադառնալու է լիքը նոր գումարներով, ինքը այդ գումարներով սկսելու է նոր զոմբոֆաբրիկաներ եւ այլն, այս ամեն ինչը ճշմարտությունը թաղելու, հայոց պատմությունը թաղելու եւ ի վերջո հայ ազգը, հենց ինքը բուն հայ ազգը թաղելու գործընթացը շարունակվելու է։ Նրանք միայն մեկ լեզու են հասկանում Եվ այդ լեզուն դու կարող եք ուսումնասիրել, դիտարկելով, ուսումնասիրելով Իրանի եւ Իրաքի վերջին 40 տարիների պատմությունը, իրենց մեթոդաբանությունը։ Նրանք ոչ թե այդպես գործում են այդ արևմտյան տերությունների հետ, որովհետեւ վայրագ արաբներ են եւ չգիտեմ ինչեր են, այլ որովհետեւ իրենք շատ ավելի մեծ փորձ եւ գիտելիքներ ունեն այդ թշնամու ինչպիսին լինելու վերաբերյալ։ Եվ մենք չպետք է այդ խայծերը, որոնք կոչվում են իբր թե ժողովրդավարություն, իբր թե չգիտեմ ինչ, պետք չի ուտենք մենք այդ խայծերը։ Մենք ունենք մեր ժողովրդավարությունը, մենք ունենք արժեքների գիտակցման մեր տեսլականը։ Մեզ պետք չի, որ ինչ որ մեկը գա, ինչ որ sense բաներ իբր թե իր արևին սովորացնի։ Առհասարակ պետք չի։ Եվ նրանք հետամուտ են Իրանի շուրջ որոշակի զարգացումներ ձեռնարկելուն, շատ բարդ դիվանագիտական գործընթացներ են ընթանում, փոխադարձ դատավարություններով եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը բավականին ճկուն, գերհետաքրքիր դիվանագիտական մանևրեր է իրականացնում, որպեսզի թույլ չտա պատերազմական ընթացքով հարցերի լուծման որևէ բանաձև տարածաշրջանում։ Միաժամանակ աշխատելով բոլոր ճակատներով, Աֆղանստանի Թալիբանը ներառյալ, Իրաքի Քուրդիստանը ներառյալ եւ Սիրիայի ողջ տարածքը ներառյալ, եւ դա ամենևին կատակ չի։ Իսրայելյան դիվանագիտությունը ամեն կերպ փորձելու է շատ ավելի թիրախավորելի դարձնել Իրանը, հատկապես Արցախյան հարավային շրջաններից, որը արծրուն է այդպիսի բերկրալից ռոժով, ներկայացնում էր իբրև թե հեսա հաղթելու ենք, իրականում իրենք դա հանձնում էին հենց տազիկներին։ Այդ ողջ տարածքը բրիտանական օրենանքով պետք է վերաբնակեցվի, պետք է տնտեսապես զարգացվի, ամբողջապես Թուրքիայի կողմից։ Եվ նրանք դրանով պետք է կարողանան ներթափանցել, ինչպես նաև ստանալով իսրայելյան հետախուզության համագործակցությունը այդ տարածքում, ներթափանցել Իրանի տարածքում
հյուսիսում գտնվող հյուսիս-արևմտյան ադրբեջանական նահանգներ, հիմնականում էթնիկ ադրբեջանցիներից բաղկացած, որտեղ ներքին ճանապարհներով գործում է պան-թուրքիստական ծրագրերի ներթափանցման մի ամբողջ ծրագիր, ըստ որի խրախուսվում են այսպես կոչված քաղաքակտիվիստների բջիջներ, ինչպես նաև վարձկանների, զինյալների բջիջներ, որոնց հիմնական գործոնն է ներկայացնելու Թեհրանի դեմ որոշակի գործողությունների տեսլական, դա սքողել իբրև թե հավասար իրավունքներ ունենալու պահանջ, իբրև թե իրենց պատմության ունիկալության հանդեպ հարգանքի պահանջ և դրանով հասարակությունը տանել բախումների։ Եվ ստեղծել այն պատրանքը, որ Իրանի հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտք հատվածները իրականում ցանկանում են միանալ արդեն իսկ սուվերենությունը Թուրքիային հանձնող Ադրբեջանին, քանի որ իրենք մշակութապես շատ ավելի մոտ են Թուրքիային։ Դա մի այնպիսի ծրագիր է, որը իրապես նաև դեմոկրատների ոճից է բխում, որովհետև դա ներքաղաքական լծակներով ներազդելու գործոն է։ Միևնույն ժամանակ նրանք վարում են տարբեր միջազգային ատյաններում, վերջերս միջազգային դատարանում կարողացավ Իրանը ամերիկյան սանկցիաների դեմ իր բերված հայցը ընդունելի դարձնել, Ամերիկայի Միացյալ Նահանգները դրան պատասխանեցին Բելգիայում, ուրեմն դատավարության վրա ներազդեցություն գործելով, իրանական գործչի դեմ, բայց այս բոլոր մեխանիզմները Իրանը օգտագործում է, որպեսզի գոնե 6-ից 8 ամիս ձգի, որովհետև, գդետ արդեն 6 ամիս մնաց, որովհետև իրենց մոտ լինելու են նախագահական ընտրություններ եւ առաջին անգամ է, որ Իրանի հասարակությունը ցանկանում է երկրի ղեկը տեսնել ավելի պահպանողական արժեքներ կրող գործչի ձեռքին։ Մի վարքյան։ Okay. Եվ հնարավոր է, որ Հեղափոխության պահապանների կորպուսի գեներալի ընտրեն կամ նման կարծիքներ կիսող, այսինքն ավելի այսպես պահպանողական առանցք ունեցող մեկին, որովհետև բոլոր ցուցանիշները տանում են դեպի պատերազմ եւ ոչ թե դեպի խաղաղություն, սա ցավոք սրտի եմ ասում։ Եվ շատ հետաքրքիր էր այս առումով, որ Իսրայելը իրենք ուրեմն ներկայացնում էին Ամերիկայի Միացյալ Նահանգներին այն տեսլականը, որ իրենք չեն ցանկանալու, որպեսի նոր վարչակազմը ամերիկյան Իրանի հետ միջուկային համաձայնագիր վերադառնա առանց այդ գործընթացում բոլոր քայլերի ընթացքում իրենց հետ խորհրդակցելու։ Եվ այդ առումով ծրագիր ունեն, նպատակ ունեն, պարբերաբար հանդիպումներ անցկացնել Վաշինգտոնում, այս ամիս իրենց Մոսադի նախկին ղեկավարը մեծ պատվիրակությամբ գնալու է Վաշինգտոն, որպեսզի ներկայացնեն այն բոլոր փաստարկները, մոտիկից իբր թե, որոնք ապացուցում են Բայդենին, որ չի կարելի Իրանի Իսլամական Հանրապետության հետ վերադառնալ այդ համաձայնագիր։ Հրաչուհի Ջիլավյան ջան, ես իմ լայվերում, այսպես, երբ որ ես խոսում եմ Իրանից, ես ուզում եմ կարդալ Իրանի մասին կոմենտներ։ Ես չգիտեմ այլ մարդիկ ինչպես են լայվեր անում, իմը թեմատիկ է։ Այսինքն Արծրունը իբր թե հիվանդանոցում է, ես թքած ունեմ, Արծրունը հիվանդանոցի որ պալատում է, կռիշի վրա է, падվալում է, իր սիրտն է ցավում, իր եսի միշն է ցավում, ես աբսոլյուտն թքած ունեմ, ծայրունի ինչպիսին լինելու վրա, որովհետև ինքը թքած ուներ, բոլոր զինվորների բախտի ու ճակատագրի ու նրանց ընտանիքների ու մեր բոլորի վրա, երբ որ 44 օր շարունակ ստում էր, ես թքած ունեմ ծայրունի վրա, okay? Կարակ իմ լայվերի տակ, չգրեք բաներ, որոնք գրում են ուրիշների ազ լայվերի տակ, որ 10,000 պաշկիկով մարդ գանայասի տեսակ ինչ ասեց Արծրունին։ Ես տենց բաներ չեմ անում, եթե ես խոսում եմ Իրանից, իմ լայվի տակ պետք է լինի կոմենտ Իրանի մասին, երբ որ ես խոսում եմ Իրանից։ Եթե ես խոսեմ Արծրունի ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ արտահայտությունից, գրեք։ Ինձ ինչ Արծրունի հետ ինչ է կատարվում, դուք տես դարդ եք անում դրա մասին։ Կամ որ ինքը լացում էր, հետո դուս էր գալիս ստում էր, դուք դա ընդունում եք, դա քննարկման ենթակա է։ Արծրունը ուզում է ցույց տա, որ ինքը անկեղծ մարդ է, իրան խաբել է մի հատ մաչալկա կնիկ։ Եթե դաժե տենց է, ուրեմն ինքը եթիմի շուն է, երիցս, քարիցս ավելի եթիմի շուն է, որտեղ մի հատ մաչալկա չի կարում կառավարի։ Ուր մնաց պաշտպանության նախարարությունում նման կարևոր պաշտոն ունենա ու մինչև հիմա ունեն այդ պաշտոնը։ Ընդ որում Մաչալկան իր հետ անընդհատ հանդիպելիս է եղել այդ ընթացքում, իրան ասել է ինչ ստեր ասի։ Հետո ստերի դիմաց իրան տվել է նյութական որոշակի խթաններ, իրան մաշնա է նվիրել, չգիտեմ տունը առե, եսի ինչ առե։ Ինչի եք սենց բաներով
ձեր օրակարգը սպանում։ Ես սկսում եմ խոսել Իրանից, 200 հոգի գնում է։ Լայվը չեն լսում։ Հետո երբ որ թուրքը գալիս խփում է, գալիս ասում են դու այն ժամանակ ասում ես սենց ընենց։ Ցանկացած ծայրուն, պաշտոն ստացած ջալալ, ձենը փորը կտրած ու ինչ որ չգիտեմ դուրը շրխկացրած օնիկ, աննասուն հավայի կերպարները եթիմ են, սաղ եթիմ են։ Զորաբ Մնացականյանը եթիմի շունա, Նաղդալյան Աննա եթիմի շունա, Շուշանիկ Ստեփանյանը եթիմի շունա, աննասուն տվարներ են սաղ, Արայք Հարությունյանը, ինչքան գեներալիտետ կա, որտեղ սաղ ասում են մի հատ մաչալ կա եթիմ կնիկ մեյդան ընկած, մենք սաղս չկարացանք իրան կառավարեն, ուրեմն սաղ էլ թուրքին ծախված են հավասարապես, մենակ մաչալկեն չի ծախված, մաչալկեն լարյոկ է բացել, Լարյոկի վրա դրել է հայ գեներալներին, արտգործ նախարարության աշխատակիցների, դեսպանների, ամեն մեկի վրա մի հատ գին ա դրել, թուրքը եկել է Լարյոկի դեմը կայնել է, սաղին առել է, այսքան բան։ Հիմա իրանք ասում են մեզ ծախողն է մեղավոր, չէ, ծախված ապրանքն էլ է մեղավոր, ուրեմն եթիմ են։ Ինչն է պրոբլեմը, չեք կարում հասկանաք, սրա մեջ ինչ մի բարդ բան կա հասկանալու։ Մնացած սաղ ազգերը իրանց դավաճանների տեղում գյուլում շանսատակ են անում, ինչ եք սենց բաներ գրում։ Թող ինֆակս տանա, ինչ ուզում է թողանի, ինձ ինչ։ 235 տղա գերի ընդ նստած, սպասում են կոկոլը սա Հայաստանը ծախի։ Ես պետք է նստեմ Արծրունի մասին մտածեմ, թքել եմ ես Արծրունի երեսին, թքել եմ իրան տուն, թողող կնգա երեսին։ Ատենց մարդը շամպես պետք է փողոցներում զվռնի, ու մենակ ինքը չէ, Անիկն էլ հետը, Դավիթ Տոնոյանը հետը, սաղ։ Եթիմի շուն են, Ջալալի մասին, որ կարծում եք պաշտոն է ստացել, որ ինչ այսինքն։ Ջալալ Հարությունյանը պաշտպանության նախարար Արցախում թիվ 1 դեմքն է, որը պարտավորված է օրենքով սահմանված կարգով, ցանկացած ռազմական պատերազմական դրության ժամանակ, ցանկացած խախտում անողի, ճակտից գյուլել շպրտել է, ճակտից գյուլվողը բունկեր շլուխենն է։ Մի հատ շլուխը չի կարացել սատկսնի, ինչ գյորմա միշտ ուզում ալնի արա, 5000 մայից հետո դրանք իմ ինչս են, ձեր ինչն են իրանք, իրանք օրակարգ չեն, իրանք այն կողն են, որի հետևում կատարվում է Իրան-Իսրայել բանակցային առևտուրը, որի հետևանքներից մեկը Արցախի անկումներ և որի հաջորդ սերիայի հետևանքներից մեկը լինելու է Հայաստանի անկումը։ ՆԱՏՕ-ին պալիգոն է պետք, որտեղից պետք է Իրանի խփի, Ռուսաստանն է դեզակտիվացնի, այսքան բան, ինչպես որ եղել է Հիտլերի ժամանակ, երկրորդ համաշխարհային ժամանակ պլանը Անդրկովկասի համար։ Ինչի չեք ցանկանում քաղաքագիտություն առհասարակ դիտարկել իր օբյեկտիվ օրինաչափություններով, ինչ եք ասում, այս ինչան է, այն ինչ է, ինձ ինչ է։ Ես իրենց դիտարկում եմ պաշտպանության նախարար, զինված ուժերի գենշտաբի պետ, պատերազմի ժամանակ հասարակության հետ հաղորդակցություն և կապեր պահպանելու պատասխանատու, ինչ է բխում այդ պաշտոնից, ինչպիսի պարտականություններ են բխում այդ պաշտոնից, 1, 2, 3, 4, ինչպես է այդ պատասխանատվությունները իրականացրած սույն պաշտոնատար անձը, չի արել սա, չի արել, արել է այդ պատասխանատվության ճիշտ հակառակը, անսպանուս վտանգի տակ դնելով բլա բլա բլա, ուրում թքեմ ես իր երեսին, այսքան բան, իմ ինչն է ինքը, ձեր ազգականն է, գնացեք թքեք երեսին, ես Նիկոլական ինչքան ազգական ունեմ, կչորտվե մայցերի բլոկ եմ արել, 3 տարի առաջ ասել եմ գնացել ես հրապարակ, հա, բլոկ, հելար ստուց, եթե այդ մարդիկ կարան իրանց ընտանիքում ինպես մասնագետ ունենան, որը բացատրում է 1, 2, 3, 4, 5, բայց ինքը ասում է ուտեմ Նիկոլի ջուջուլները, ես իրան ուղարկում Նիկոլի ջուջուլը ուտելու, ինքը չկա իմ համար, որտև ինքը հայրենիքա կործանում, իմ կոնցեպտն է, ոնց անենք հայրենիքը չկործանվի, իրանք ասում են, ինձ ավելի լավ է ես ուտեմ կոկոլի չգիտեմ, ինչը թող հայրենիքը կործանվի, ես իրա հետ ընտանիք չեմ կարա ալնեմ, ես իրանց հետ չեմ խոսում, թքած ունեմ, հայրենիքը ամեն ինչից վեր է, թքած ունեմ, եթե լսում եք, թքած ունեմ, հատկապես մի հատ մտավորականուհի, որը հպարտանում էր, որ սահմանադրությունը երբեք չի կարդացել, միլիոն տարի գրողների միությունում լուզերային կարգավիճակում դրած է, որտեղ Հրանտ Մաթևոսյանի ոճով է գրում, ինքն իր ոճը չունի, ու ասում է, ես սահմանադրությունը չեմ կարդացել, բայց քանի որ Նիկոլը ասում է, պետք է այո քվեարկեմ, գնում եմ այո քվեարկեմ, ինքը իմ հետ չի կարա ազգական լինի, ես թքել եմ իր երեսին, եթե Արծրունը ձեր ազգականն է, գնացեք թքեք իր երեսին։ Ինֆարկտ է, oh my god։
Թող գնան Իսրայել Հակոբ Կոխյանի կողքը կանգներ ցույցում Գորար այդ թուրքի վաստակ մլիցեքին ասել Իսրայելի մազից գլխից մի մաս պակասել է ես թքելու եմ ձեր վրա ես իրան կարող հարգեի բայց Իսրայել Հակոբ Կոխյանը կատված է ստացել ես պետք է նստեմ արծրունի կոկորդիլոսի արցունքները չորացնեմ լուրջ է դուք հավատում եք իրան ինքը երբ որ Շուշիի մասին խաբել էր ինքը այդ օրը հիվանդ ձևացավ ասեց որ ինքը գտնվում է ինչ որ Էրեբունի հիվանդանոցի սրտա չգիտեմ ինչ այն բանում Նորմալ իրան հարգող սպան հրաժարական կտա կգոռա կկանչի Ինքը չի ասի մարդկանց ասենք իմ լայվերը չնայեն ինքը ինձ ինչ էր ատում պատերազմի օրին եթե ես ասում եմ ճշմարտությունը իսկ ինքը ստում էր Ինչի է պատերազմի ժամանակ այդքան մարդ իմ լայվը նայում իսկ երբ որ ես պատմեմ թե ոնց է հաջորդ պատերազմը լինելու չեն նայում Որովհետև քաղաքական գիտակցություն, իրավագիտակցություն իրանք չեն ուզում ռազմագետ լսեն, իմ անձի մասին չի խոսքը, մենակ ինձ չէ։ Այլ ռազմական փորձագետների միացնում էին սենց 100,000 չգիտեմ ինչ ռազմական փորձագետը։ Ես իմ քանի ամիս ասում եմ պատերազմա գալիս սենց է լինելու վարձկանները ստեղ են, ստեղից այսքան վարձկան անցավ ընդեղ Նախիջևանում անում է զորավարժություն, ստեղ անում է զորավարժություն, զորավարժությունից հետո այսքան զորք չի լքել Ադրբեջանի տարածքը, մեկ երկրորդը տեղաբաշխվել է Ադրբեջանի տարածքով եւս 3 տեղերում Որտեղ նախկինում նման թուրքական ադրբեջանական ռազմավարական տանդեմ չի եղել, չի գործել, ահա այս կետերում ստեղծում են նոր ռազմաբազաներ։ Ես հիմա գոռում եմ, կանչում եմ, ասում եմ թուրքական զորավարժություններ, Պակիստանցի օթուժի դա լուրջ բան է դա, պակիստանցի օթաչուների մասնակցությամբ, լուրջ գործոն է։ Ադրբեջանի հետ աննախադեպ քանակությամբ հսկայական ռոպագանդիստական մեծ պարտիտուրայով ամբողջապես ներկայացնելով երեք պետություն մեկ ազգ կոնցեպտը ում համար եմ պատմում մայրերի ընտանիքների համար որոնց տղաները ես չեմ ուզում վաղը մեռնեն Չեմ ուզում իրանք փախստական լինեն։ Իմ ազգը այս բաները լսում է, ինքը նստում է, ինքը միանում է այնպիսի կուսակցության, որի ղեկավարի Բուրչամուդից եկած յետիմ անասուն կնիկը, ասում է դու ես Ղարաբաղցի ես գնա քո աղդամ։ Ինքը այտենց յետիմ կնիկ ունեցող յետիմ անասունի կուսակցությանը գնում միանում է։ Ասում է աննային չլսեմ, գնամ Բուրչամուդի գեղերից եկած մի հատ, չգիտեմ, Իսրայելի շպիոն, Թուրքիայի շպիոն, Սորոսի ծուր մի հատ յետիմի միանամ, որտեվ կարող անդեից քյար կպցնեմ, ինքը ինձ լավ պաշտոն կտա, ինքը ինձ չգիտեմ ինչ կտա, ձեռս փող կտա, չայ փող կտա, քյաբաբի փող կտա։ Աննան քյաբաբի փող չի տալի, աննան ասում է եկեք հայրենիք սիրենք Ուսաղ ավտոմատ իր տեղը կընկնի։ Ես քեզ սովորացնեմ ոնց անես, դու քո քյաբաբնոցը ստեղծես։ Առանց սրա նրա հետույքը մտնելու։ Մարդիկ կա սիրում են հետույքում ապրել, հետույքից դուրս կյանք չգիտեն ինչ բանը։ Ես ինչ անեմ դրանց, իրանց մասին խոսամ իմ լայվում, խի խոսամ ես իր մասին։ Այդ ինձ համար մի մարդ է, որը իր ճակատագրի, իր ֆիզիկական գոյության վրա խաչ քաշած մարդ է։ Պրոստը զորբայություն անող, մասնագիտությունից առհասարակ գլուխ չանող ու դրանով անգամ հպարտացող մի լուզեր է, որը պրոբլեմ ունի, իմ անձի կամ չգիտեմ ինչ է, չգիտեմ ինչ պրոբլեմ ունեն։ Ես իրանց թքել եմ իմ շրջապատում ով որ թավիշ է, ես ասել եմ, սրա հետևանքով ես կորցնելու եմ Արցախ, ես կորցնելու եմ զինվոր, ես կորցնելու եմ մայր հայրենիք, հեսա զոմբի կանասունը սմայլիկ է դնում, բացեք նայեք, որ մի յետիմի շունն է։ Որ մի թուրքի ղախպենաստ է, քֆուրով խոսամ, ընչիդ վրա ես խնդում, զոհված տղեկ, 5000 զոհված տղեկ, դիր սմայլիկըտ, 5000 զոհված տղեկ, այս են սրանք, յետիմի վաստակ են, ինչ ասես սրանց, վաղը թուրքը գալու է, ինքը լվիկի պատվալում նստած սմայլիկա դնելու, թուրքը մտնելու է, այսենց թերով, այսենց յատաղանով սմայլիկը դնի ռոժին, ինքն ասի, հա, ինչ լավ է թուրքը եկել է, Ես գիտեի առևտուր պետք է անենք։ Իրանք չեն նայում, իրանց մասնագետները բացատրում են, ասում են այս հայտարարությամբ, որտեղ խոսում են ենթակառուցվածքների մասին, չէ պետք է Գայանե ջան, իմ ժամանակը անսպառ է, էներգիան անսպառ է, ես ամեն ինչի մասին կարամ խոսամ։ Ես խոսում եմ Իրանի եւ Իսրայելի մասին, թիվը ընկա 600 չգիտեմ քանից։ Ես խոսում եմ զոմբիկների մասին, թիվը բարձրանում է եսին որտեղ։ Ես դրա հակառակն եմ ուզում տեսնել։ Երբ որ ես դրա հակառակը չեմ տեսնում, ես խոսում եմ այնպես, որպեսզի այդ մարդկանց այդ բանից հանեմ, այդ քողից ուզում եմ հանեմ։ Ես իրանց պրոստը ուզում եմ փրկեմ, հասկանում եք, ես ուզում եմ իրանց ֆիզիկապես
փրկեմ, բնաջնջումից ուզում եմ փրկեմ։ Անկախ դրանից իրանք այս գեոքաղաքականությունը ինչ է հասկանում են, չեն հասկանում, բլա բլա, ես գոնե ուզում եմ դաբիցա լինեմ, որ իրանք չհպարտան, ինչը չեն հասկանում։ Այս որ մեկը դա ինչ է Անժելա Միխայլովնա Շուշիի ֆոնի վրա նկարված, սմայլի կա դնում։ Քո համար էլ է Շուշին Շուշա, եթիմի վաստակ։ Ինչի՞դ վրա է սմայլիկ դնում Անժելա Միխայլովնա։ Տղամարդ չկա քաղաքում, խմբով հավաքվում, ոնց որ ես գիտեի Երևան քաղաքը։ Գնան մտնել լֆիկնոցի պատվալ, այս զոմբո ժեխի մաման լացացնեն, քֆուր դնող կնանիքի մաման լացացնեն։ Ինչի որտեվ լֆիկը իրանց փող է տալի։ Այդ բանզիտներին է փող տալի, սրան է փող տալի։ Լֆիկը երկիրը ծախում է Թուրքին, որտեվ լֆիկը վաղուց Թուրքի հետ առևտուր է անում, որտեվ լֆիկը Թուրքի հարճ է։ Գրզոնն էլ է Թուրքի հարճ, Ջահանգիրյանն էլ է Թուրքի հարճ, իրանք սաղ թուրք են։ Թուրքը իշխում է Հայաստանում։ Թուրքին ասում է զոհված հայ զինվոր, սմայլիկ է դնում, լֆիկը փող է դրել, տվել հայ ձեռը, հայ եթիմի ձեռը, ասել է հենց անանասի 5000 զոհված զինվոր Արցախը մերնում, սմայլիկ դիր։ Ես ոչ թե սմայլիկից եմ ջղայնանում, ես ուզում եմ, որ հասկանանք Երևանում, Հայաստանում մենք իսկապես առողջ միտք ունենք, մենք հասկանում ենք այն միտքը, որով դու կարողանում ես քո հայրենիքը փրկես։ Ոնց կարա մի երկրից կարևորագույն երկիր դեսպան գնա, ջարդված անգլերենով, թուրքի լամուկը։ Երևանում մարդ կա, որ հասկանում է սրա հետևանքը ինչ է լինելու։ Մի հատ ցույց մինչև հիմա, այդ տրուբեկի համար, կյանք ու արև տվող, ոսկու հանքի մեջ փայ մտած, բրիտանական դեսպանատան առաջ, եղել է, թե չի եղել։ Դուք ինչի եք խոսում արծրունի չգիտեմ ինչից, գնացեք բրիտանական դեսպանատան դեմը ցույց արեք։ Ասեք ձեր տիրոջ մայրիկը, չգիտեմ, կոշիկների բուրգ դրեք, կասկեքի բուրգ դրեք, այն բոլոր տղեկի, որ այնտեղ զոհվեցին։ Ասեք այսինքն 5000 կասկա դրեք։ Ասեք այսքան շքամ նավթա ձեզ համար խնայել, շքամ նավթի փողա։ Կողքը դրեք, ինչքան փող են մինչև հիմա իրանք աշխատել, երբ որ այդ հարավ Կովկասյան գազային կարիդորը սկսել է աշխատել Արցախյան պատերազմից հետո։ Գրեք, ասեք այսքանը, հայ գինը այսքանը, ինչի է MP3-ա, չգիտեմ ինչ են գյորմամիշա, որ յանում թե ցույց են անում ամերիկյան դեսպանատան դեմ, ուշ է, բալիկ ջան, շատ ուշ է։ Դուք լավ կանեք, թավիշի ժամանակ փողոց դուշ չգայք, այդ ձեր մեջի կյանքի խոսքական եթիմ անասուն զվյոզդչկեքով հանդերձ։ Ումից էիք վրեժ լուծում, եկեղեցուց, Սերժից, կինոյի մեջ խաղացել եք, մարդ եք դարձել։ Բրիտանական դեսպանատան առջև սլաբո, 5000 կասկաներ, հաշմանդամներ 10000, տեղահանվածների թիվը դրեք, Արցախի 80%-ը, կողքը գինը դրեք, ասեք էս է գինը, նավթի գինը, էսա ձեր կյանքը, ինչի մի հատ ցույց չեք անում։ Հոգիները տալիս են ինչ-որ անգլերեն, չգիտեմ ինչեր սովորելու, ես իմ ինչի համար, որ ինչ։ Ինկոգնիտո, Էլմիրա, էլի Սարա Խոլևա, եկել է սմայլիկ դնեն։ Թքեմ ես քո ինկոգնիտո Ռոժին, Աննասունի վաստակ։ Էսով է սրանք։ Անունը տալիս ես գալիս են, լֆիկի կնգա հաշիվներն է սա։ ԱՄՆ-ի արտգործ նախարարը ասել է, որ 3-ից 4 ամիս է պահանջվում, որպեսզի Իրանի Իսլամական Հանրապետությունը իբր թե ունենա, հեսա տեսեք ինչից եմ խոսում ու թվերին նայեք։ Տեսեք ինչից եմ խոսում ու թվերին նայեք։ Որպեսզի Ուրանը հարստացնի դեպի այնպիսի աստիճան, որից հնարավոր է իբրև թե բոմբ սարքել։ Իրանք 2002 թվականից 2 շաբաթը մեկ ասում են, որ կես ժամից Իրանը բոմբա ունենալու։ Բլինկենը, երբ որ հայտարարում է 3-ից 4 ամիս, ինքը դրանով իշմար է տալիս Իսրայելին, ասում է, տես 3-ից 4 ամիս կարանք ձգենք, այս գնալ գալը, չստորագրելը, սանկցիաները շարունակելը, Իրանին ճնշելը, այս գունավոր հեղափոխությունների չգիտեմ ինչը, ինչ կարաք, մինչև այդ արեք։ Բայց մենք պատերազմ չենք ուզում, մենք ուրիշ մեթոդներ ենք ուզում։ Դուրս է գալիս Իսրայելի էներգետիկայի մինիստրը, ու ասում եմ մենք ունենք տվյալներ, ըստ որի ոչ թե 3-ից 4 ամիս է պահանջվում Իրանին ուրանի հարստացումը կատարելը, այլ 6 ամիս։
Պատկերացնում եք։ Դա նշանակում է, որ իրանք ուզում են եւս 6 ամիս ու 6 ամիսներ են։ Շատ խրթին եւ միաժամանակ նուրբ խաղ է ընթանում։ Եվ բոլորը ձգելու են բոլորի թելերը, բոլոր ազդելու են բոլորի ներվերի վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգները առգրավում են հունական ընկերությանը պատկանող մի նավ, որը լողում է Լիբերիայի դրոշի տակ, բայց որի տախտակամածին կա իրանական նավթ, որը գրանցված է եղել որպես իրաքյան նավթ։ Այսինքն խաղեր են խաղալու։ 6 ամիս ներվատրոպ կա։ Ու այնքան սղացած են ռեսուրսները թե Թուրքիայի, թե Իրանի, քաղաքական առումով նաև Իսրայելի, որ ամեն վարքյան ինքը պայթյունավտանգ է, ամեն վարքյանը պայթյունավտանգ է, ամեն վարքյան կարա անկանխագուշակելի իրավիճակ լինի։ Եվ մենք ունենք այնպիսի հարևան, որը ցանկացած իրավիճակում շատ արագ ռեակցիա ունի։ Ինքը շատ արագ ձևով կողմնորոշվում է ու որոշումը եւս մի կտոր հող իրան վերցնի։ Հենց Արցախը զենքերը վայր դրեց, իրանք սադրանք են կազմակերպելու, սադրանքի հողի վրա գան ու իրականացնեն ինչ որ մի ջարդ։ Ինչ որ մի բան, Արցախում կլինի, չգիտեմ, այնտեղ Հայաստանում կլինի, Սյունիքը կլինի, Ստեփանակերտը կլինի, կարևոր չի։ Իրանք պետքա հրահրեն։ Սրա հետ միաժամանակ իրենք պետք է ներքին քաղաքական առումով ապակայունացնեն Ռուսաստանի Դաշնությունը, հրահրեն որոշակի սուննիտական մուսուլմանական մեծամասնություններ ունեցող շրջաններում անհանգստություններ, այդ անհանգստությունները բերեն համակցեն հանուն Նավալնի էշի համար մղվող ինչ որ պայքարի, այս բոլոր ուժերով պետքա քաոսը ստեղծեն ու տանեն մեզ բոլորից դեպի պանցալի 90-ականներ։ Սրա մեջ ինչ մի խնդալու բան կա, սրա մեջ ինչ մի սիրուն հեռանկար կա, սրա մեջ որտեղ եք տեսնում այնպիսի ժամանակի շռայլություն, որտեղ դուք կարող եք նստել ու գյալաջի անել ինչ որ նախընտրականների մասին։ Ինչ որ խոսալ, չգիտեմ, Մարուքյանը էս ասեց, Արծրունը չգիտեմ ինչ ասեց, դուք իրանցից մենակ պետք է հարցնեք, իրանք ինչքանով են պատրաստ Թուրքի վտանգի առջև, ինչքանով են իրեն գիտակից, հիմա որ խոսում եմ, հետո նկատում եմ, որ սկսում են ընդդիմությունաբանա, սկսում են խոսալ, հանկարծ փորձագետներ սենց բուկետով էլի սենց հայտնվում են, սկսում են խոսալ, վդրուկ սենց էլի տիպը բան, լսում եմ երկրորդում են իմ մտքերը, այնպիսի ալիքներում, որոնք վախենում են ինձ դաժե հյուր կանչեն, պատճառաբանելով, որ իրանց սկայպը չէր աշխատում, երեխեքը մնացել են գազի վրա, լույսը չգիտեմ ինչ էր, չգիտեմ ինչ էր, ջանդամ, գոնե copy paste եք անում, ինչ որ չգիտեմ ում համար անուն եք ուզում ստեղծեք, բայց մենք բոլորս իրար հետ չունենք նման ապուշ զաբավաներով զբաղվելու ժամանակ, չկա այդ ժամանակը, ինտրիգների ժամանակ էլ չկա, ու այս առումով շատ հետաքրքիր էին թե Մեդվեդևի հայտարարությունը եւ թե Ստանիսլավ Զասի հայտարարությունը, որոնք չգիտես ինչու դուք դիտարկեցիք զուտ որպես Արցախի վերաբերյալ ինչ որ հայտարարության։ Իսկ ինքը երկուսի հայտարարություններում են կային ավելի այդ գլոբալ ընդհանուր համաթուրքական ճակատի վերաբերյալ նախազգուշացումներ։ Հատկապես Ստանիսլավ Զասի հայտարարությունը, որ հապկի երկրների հոգնակի թվով է ասում, սահմանների շուրջ կամ մոտակայքում սիրիացի վարձկանների օգտագործման գործոնը ցանկացած որակավորման սիրիացի վարձկանների գործարկումը դիտարկվելու է որպես բոլորի կոլեկտիվ անվտանգությանը սպառնալիք։ Հայկական հասարակությունը ինչպես միշտ նստած մտածում է մենակ всё, եթե խոսել է Ստանիսլավ Զասը Ղարաբաղը ասել, կամ Պուտինը Ղարաբաղը ասել, կամ Մեդվեդևը Ղարաբաղը ասել, մենակ Հայաստանի մասին պետքա դա լինի։ Ռուսաստանը չպետք է ունենա ռազմավարական շահի իր անվտանգությունը ապահովող, այն մյուսը չպետք է ունենա, այն մյուսը չպետք է ունենա, սաղ պետք է իրաց սաղ գործերը թողեն, զբաղվեն Հայաստանով, որ 3 տարի առաջ հրապարակում գոռում էր, ընձի բմբուլ պետք չի, ինձ ոչ մեկ պետք չի, ես պետք չի, եմ պետք չի, ես մենակս էս կանեմ, ես մենակս այն կանեմ, այս սրանով էր զբաղված հայ ժողովուրդը։ Գնումը ընդհանուր կենտրոնական Ասիայի թրքայնացում, թուրանացում, դավանաբանական, ռազմավարական եւ արտաքին քաղաքական բոլոր գծերով Բրիտանիայի ակտիվագույն մասնակցությամբ, որտեղ Չինաստանը փորձում է այդ տանդեմում սեփ խրել։ Ինչպես որ Ռուսաստանն է փորձում մանևրեր իրականացնել, որպեսի
Թուրքիային ինչ որ չափով ՆԱՏՕ-ի ինչ մանևրերից դուրս անի, թույլ չտա որոշակի գործողություններ կատարել, նույն ձևով Չինաստանը փորձում է Պակիստանը հափշտակի։ Բայց սա ընդամենը ժամանակի խաղ է։ Այդ կատարելապես այդ նպատակին ոչ նա է հասնելու, ոչ էլ նա։ Իրանք այդ ժամանակն են ձգում։ Որից հետո մենք կտեսնենք ինչ կլինի։ Այսքան ժամանակ, որ չի եղել լայնամասշտաբ պատերազմ, այդ տանդեմի Չինաստան-Իրան, Ռուսաստանի Դաշնություն տանդեմի գործունեության հետևանքը։ Մի հատ այս բալանսը կորեց, նավսյամ խանա։ Դրա համար ես չեմ հասկանում, նույնիսկ երբ որ մարդիկ ինչ որ թեկուզ արևմտամետ գործիչների հետևից գնում են այս կողմ այն կողմ, որոնք ասենք իրենց խոստանում են, ասում են Նավալնին գալու է Ղարաբաղը տա Հայաստանին, չգիտեմ ինչ։ Մինչև Նավալնին դաժե ձեր օրակարգով, մինչև գանստի կարող է Ղարաբաղ մնացած չլինի, կարող է մենք մնացած չլինենք։ Չի կարելի ողջունել նման որակի ապակայունացումը։ Չի կարելի չհասկանալ, թե ում էր դիմում Ստանիսլավ Զասը։ Շատ մարդկանց թվում էր, որ Ստանիսլավ Զասը պետք է ասի Ադրբեջանը սենց չի նենցա։ Իրանց համար Ադրբեջանը վաղուց չկա։ Ադրբեջանը Թուրքիա է։ Իրանք ազդանշան ուղարկում էին Թուրքիային եւ նկատի ունեին Ղազախստանը։ Եթե մենք ցանկանում ենք, որ հատկապես անհատապես Հայաստանի վերաբերյալ նրանք կատարեն այլ որակավորման հայտարարություններ, մեր առաջին խնդիրը ոչ թե Արսրունը էս ասեց, Կոկոլեն ասեց, այն ինչ են ասել, իրանք օրակարգ թելադրող չեն։ Այդ մենք իրանց պետք է ասենք ինչն է ճիշտ Հայաստանի համար։ Մենք պետք է օրակարգ թելադրենք։ Այդ օրվանից, որ մենք կլինենք օրակարգ թելադրողները եւ կլինի ճիշտ հայկական ժամանակավոր կառավարություն, այն ժամանակ դուք Հայաստանի հասցեին կլսեք միանգամայն այն արտահայտություններ։ Բայց ես ձեզ ասում եմ, այս ամբողջ ճաշը եփվում է, որովհետեւ Թուրքիան մինչեւ հիմա չի ընդունում 1923-ի իր պարտությունը։ Իսկ հայ հասարակությունը ինչ որ շատ էսպես այդ ջալալները, այդ օնիկները, այդ արծրուն, այդ սաղ լացող տղամարդիկ ոբշեմ չեն կարողացել ինքը եկավ բունկեր մտավ ես չկարացա մամա ջան լավ էլի բան է սրանք այս եթիմները։ Այս եթիմները հլեն մեր տղեկի մեր սաղ տղեկին դեռ շիրիմին չենք հանձնել, իրանք արդեն ուզում են որ մենք պարտությունը ընդունենք։ Այդքան անինքնասեր են։ Այդքան անինքնասեր են։ Թուրքը կոնկրետ նպատակ է դրել, կատարում է։ Ես հարցնում եմ, ո՞րն է հայի նպատակը։ Հայի նպատակը Բեղլոյի ասած գնանք հանձնվենք թուրքերին դա է, որտեվ այդ հայտարարությունը նոյեմբերի 9-ի ենթադրում է, որ միայն հայկական կողմը դիմացի կողմի անվտանգության երաշխիքն ապահովող պատասխանատվություն ունի։ Թուրքի վրա ոչ մի պարտականություն դրված չի։ Մեզ ոնց ուզեն, որ կողմից ուզեն, երբ ուզեն, կարող են գյուլել։ Դա կլինի գնացքում, թե այդ շատ ճոխ ասֆալտապատ ճանապարհի վրա Թուրքի թիրախում գտնող քաղաքացու համար տարբերություն չի ունենա։ Եվ նրանք մեր մասին խոսում են, որպես արդեն գոյություն չունեցող պետություն, որ Երևանը արդեն իսկ Ադրբեջանն է։ Սևանը արդեն իսկ Ադրբեջանը իրենց ֆորումներում մտեք, հենց իմенно Ադրբեջանում ֆորումներում, ոչ 10-ի տակ, այն ինչ որ դուք կարդում եք 10-ի նորությունների կամ ռիայի նորությունների տակ, այդ ոչ մի բան է, այն ամեն ինչի հետ, որ իրանք գրում են իրենց ֆորումներում մտեք, կարդացեք իրանց մենթալիտետը որն է, այդ դրանից կարելի է լիքը ռուլոններ սարքել ու կողել Անուշի համապատասխան տեղը, երբ որ ինքը խոսում է ինչ որ խաղաղասիրությունից։ Սա է իրանց շղթան, իրանց միավորող, միաբանող մեծ շղթան, դա Հայաստանի վերացումն է։ Միայն Հայաստանը չի, այնտեղ իրանք Սիրիայում են նույն ուզում անեն, Իրաքում են նույն ուզում անեն։ Այդ երկրներում ժողովուրդները իրենք ընդվզում են, դիմադրում են, չեն ընդունում իրենց վրա պարտադրվող այս պարտությունները։ Հայաստանը մի սանտիմետր 10 Թուրքին ինքը գալու է 100-ը վերցնի, 100-ը 10 ինքը գալու է 1000-ը վերցնի, 1000-ը 10 ինքը գալու է 10000-ը վերցնի։ Էսա թուրքը, ուրիշ թուրք չկա։ Բեղլոյի սիրած թուրքերը իր ընտանիքի թուրքերն են։ Ինքը տենց իր արմատներով այդպեսին, նրա համար ինքը թուրքերն ուրիշ ձև է տեսնում, որտեղ ինքը հայ չի։ Այսքանը։
Սա էր, ես մի քիչ ուզում եի տենց գեոպոլիտիկայից խոսայի, բայց չստացվեց, չգիտեմ, մի քիչ խոսացի, շատ քիչ, ոչ նենց ոնց որ ես էի ցանկանում, բայց երևի հիմնական ամփոփումը ասեմ, որ մենք այդ ժամանակը չունենք, ու վсё։ Սրանով ավարտեմ։ Մենք այդ ժամանակը տվել անցել ենք, ու եթե մենք այն աստիճան ընկնենք, որ արդեն կռիվն է սկսի եւ այլն, Ռուսաստանը եթե եկավ հարցերը լուծեց, ինքն էլ մնալու է որպես գլխավոր փայատեր։ Так что думайте сами и решайте сами, иметь или не иметь страну и государство։ Դուք որոշեք։ Այսքանը, շատ մերսի ու բարի գիշեր ձեզ, սմայլիկներ դուք գնալու եք Զիբիլի Վեդրո, պատրաստվեք, այնտեղ ոտավետա ձեր նմաններից շատ կա։ Пока։